Zo, hi. Hi. Ik ga nog even afkijken dit. Բարի երեկո ձեզ, հարգելի հայեր ջան, ես հիմա իջնում եմ ներքև, ձեզ մի հարկ ներքև իմ հետ կտանեմ, որովհետև այստեղ հիմա կինո են նայելու, ես կինո նայելը դա շատ կարևոր բան է մեր տան անդամների համար, այսինքն ես մի հարկ ներքև եւ առաջի հարկից ձեր հետ կապի մեջ կլինեմ։ Մի փոքր համբերություն։ Ահա։ Սպես Բարի երեկո ձեզ, հարգելի հայեր ջան, հույսով եմ լավ եք, առողջ եք, ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Իմ մոտ մի թեթև տեղի փոփոխություն վերևից իջա ներքև, ուրասպան մարդը իր տեղը պետք է իմանա։ Սա իմ կանտորն է, որտեղ ես հիմնականում այստեղ աշխատում եմ, մեկ-մեկ էլ վերևն եմ նստում հյուրասենյակում, բայց հյուրասենյակում հիմա գեղարվեստական կինո նկարներ նայելու տնեցիկ, այսինքն ինձ վտարեցին ներքև։ Ժորժան, շատ հարցեր են գալիս ինձ, շատ ինֆորմացիա է գալիս ինձ տարբեր տեղերից, հիմնականում Հայաստանից, բայց Հայաստանից էլ դուրս ու տարբեր թեմաներով։ Ուրեմն թեմաների առումով հիմնականում ես խոսում եմ այն թեմաների մասին, որի մասին դուք եք շատ հետաքրքրված, կամ ինչ-որ խնդրանքներ կա, որ այդ թեմայի մասին խոսամ, կամ ինչ-որ զգում եմ ժողովրդի մեջ շարժում կա, բայց եթե ինչ-որ թեմա էլ կա, որը ես կարծում եմ, որ հանրությանը եւ ձեզ իմ ընկերներին շատ կարևոր է, որ դա ես ասեմ, իհարկե դա ասում եմ, բայց այսօրվա եթերը հիմնականում գնալույա այդ հարցերի շուրջ, որոնք դուք եք տվել, այն մարդիկ, որ ինֆորմացիա են ուղարկում։ Գիտեք ինչ կա, եթե ինչ-որ մեկ ինչ-որ ինֆորմացիա է ուղարկում, ես կարդում եմ, ստուգում եմ, ասենք տեսնում եմ ինչ կա, չկա, բայց եթե նույն ինֆորմացիան 10 հոգի են ուղարկում, դա արդեն ստուգելու կարիք չկա, դա արդեն պարզ է, եթե տարբեր մարզերից Հայաստանի ասենք ինձ ինֆորմացիա է հասնում, մարդիկ զանգում են, գրում են, որ ես ինչ մարզում եմ, ու ինձ այսօր եկան կաշարք առաջարկեցին, կամ ես ինչը կաշարք առաջարկում, արդեն նախորոք ընտրությունների համար, դա արդեն իմ համար այն ուղորդությունն է, որ ես լայֆով դրա մասին խոսամ։ Ես խոսում եմ հաճախ, այ օրինակ այդ կոռուպցիոն, այդ կաշարքների մասին, երեք չի առաջորդվա լայֆի մեջ է դրա մասին խոսացի, բայց հիմա նորից պետք է անդրադառնամ, որովհետև շատ ահազանգեր եմ ստանում, ավելի կա շատ կարելի է սենց ասած, որովհետև մարդիկ իսկապես զգում են, որ կաշարք են տալիս ու մեզ թվերով։ Նրանք, որ ինձ արդեն երկար ժամանակա հետևում են, գիտեն, որ իմ համար և ձեր համար դա նորություն չի, ես դա արդեն շուտ եմ բարձրաձայնել, նույնիսկ այն ժամանակ, որ բարձրաձայնեցի, որ 50-ից 100 000 դրամ փող են բաժանում, շատերը սկի չհավատացին ու խնդում էին, ասում էին, ես ինչ ես ասում, ոնց կարան այդքան փող տան, բայց ինֆորմացիան հստակ էր և կասկածանքի առիթ էլ չկար, որովհետև ես համ ժողովրդից ունեի այդ ինֆորմացիան, համ ունեի այն մասերից, այն խմբերի կողմից, ովքեր պատրաստում են դա անել, պատրաստում էին անել, արդեն արվում է դա։ Գումարը, որը հասել է Հայաստան և Հայաստանում էլ տրամադրվել է, իրար հետ կես միլիարդ դոլարը գերազանցում է, դուք երևի պատկերացնում եք արդեն ես ինչի մասին եմ խոսում, ինչ գումարների մասին եմ խոսում, որը չի տրամադրվելու, ասենք նորմալ ձևով ընտրությունների մասնակցելու, այլ կաշարքի ձևով
հասնել ու այն մարդկանց, ովքեր ընտրում են, ու ավելի շատ այն մարդկանց, ովքեր ընտրող են մանգալիս եւ ճարում։ Ուրեմն, եթե ամեն մի ընտրողին սկսած 5000-ից, 5000 դրամից, այտենց կան, չէ՞, 5000 դրամանոցները, որ տալիս ես, արդեն ծախված են։ Կան որոշները, որոնք մի քիչ թանկ են, 100000 դրամ, այսինքն $200, կան մի երկու կով են ստանում, դա էլ տեսանք, հա, մեր հայրենակիցը Ռուսաստանից Հայաստանում էր եւ ականատես sense life այդ զոհված ազատամարտիկի հոր այդ խոսած, բոլոր գյուղին տալիս են, ասենք, կովեր երկու-երկու, իրան չեն տալի, որովհետեւ գիտեն ինքը, ոչ թե Նիկոլական, այլ Ժորժ, այտես ներկայացրած, բայց գիտեն, որ այդ մարդը ծախող չի ձենը տալու իրան Նիկոլին։ Այսինքն ձենը չի տալու Քոչարյանը ինքամ ինչ որ էթաներից։ Ուրեմն այդ մարդուն չեն տալիս, բայց մնացածին տալիս է։ Ու անունը դնում են նվիրատվություն, իհարկե դու կաշառք ոչ մեկ իրավունք չունի անի, Հայաստանում արգելված է կաշառքը։ Կաշառք տալն էլ է արգելված, վերցնելն էլ է արգելված։ Բայց նվիրատվությունը, այո, չեն արգելել, ոնց կարող են արգելել, բոլորս էլ նինը նվիրատվությունը անում, ես էլ եմ անում հայստեից Հայաստան, ընկերներս էլ են անում, բոլորն էլ են անում, դա պետք է հիմա հային ու Հայաստանին։ Այդ ատմասկի, այդ պատրվակով դրա տակ հիմա սկսել են նվերներ բաժանել, ու հիմնականում Ժորժ ջան, ասեմ, որ ընտրությունների համար նախորոք այդպես բաներ քիչ է լինում, որ փողը տան, ասեն, գիտես ինչ կա, երկու ամսից կգաս մեզ զեն կտաս կամ 2.5 ամսից։ Հիմնականում փողը հիմա տալիս են այն մարդկանց, ովքեր հավաքում են այդ զեն տվողներին։ Այսինքն ես ձեզ ասեցի, որ այդ Քյավառի այդ գուշակ, մուշակ մի հատ այտենց կնիկ կա, այն Գագոն Ծառուկյան, դրան մեզ փողեր ա տվել, որ ասենք մարդկանց հավաքի, խմբեր կազմի, որ երբ պետք ա մի հատ սենց անեն, ասենք հենց այդ ընտրության օրը բան խմբով գնան ու ձեները տան։ Պատկան մարմինները սրանով զբաղված են, Ժորժ ջան, այնպես չի, որ պատկան մարմինները կամ ժողովուրդ ասում են, գիտեք ինչ կա, չէ, ժողովուրդը ոչ մեկ ձեն չի տա, բոլորն էլ 90-ականները տեսել են, 2000-ներն էլ տեսել են, ոչ մեկ ձեն չի կա, չէ, Ժորժ ջան, այդպես չի, հասկանում եք, ցանկացած երկրում, Հոլանդիայում էլ, եթե հոլանդացիներին 200 եվրո տաս, որ ձեն տան ինչ-որ մեկին, եթե այդ հնարավորությունը տա, շատ մարդիկ ձեն կտան, որտեվ շատ մարդկանց չի հետաքրքրում, ընդեղ ով կփոխվի, ինչ կփոխվի, հասկանում եք, այդպիսի մի մասա կա, այս մասով ձեզ ասել եմ, որ շանսը, որ հները հաղթեն, դա ռեալ չի, այսինքն Փաշինյանը հաղթելու է, հարցը դրանում չի, հարցը նրանում է, որ աղբերը չհայտնվեն ազգային ժողովում, նրան, ում որ սպանության կամ սահմանադրական կարգը տապալու համար ուզում են հետապնդեն, իմունիտետ չստանա, պաշտպանություն չստանա, ազգային ժողովի անդամ չստանա, որ ասի ինձ քաղաքական հետապնդում են անում են, իմ հետ տենց են վերաբերվում, հասկանում եք, գումարների առումով կես միլիարդ դոլար տրամադրվում է հների կողմից, դա ինկլյուզիվ պարոն Ծառուկյանը հետը, այդ մասերը բաժանվել են խմբերի, դի ասենք իրար մեջ էլ, չէ, պրոբլեմներ ունեն, սա ես ձեզ ասել եմ, եթե Փաշինյանը չլինի, սրանք ամեն ինչ անում են, որ Փաշինյանը չլինի, ես երբ Փաշինյանը չեղավ, հենց այդ օր, հաջորդ օրը իրար մորթելու են դրանք, իրար մեջ ավելի մեծ պրոբլեմներ ունեն, բայց սենց մի հատ բան կա, չէ, ասում ա, իմ թշնամին իմ ընկերն ա, այսինքն դրանք այդ հներով աղբերավարի մի հատ թշնամի ունեն, դա Փաշինյանն ա, որը այն երաշխիքն ա, որ սրանք լավ չեն պրծնելու, մանավանդ ընտրություններից հետո, Ժորժ ջան, շատերս վստահ եմ չեն հասկանում այն ծավալը, թե ինչ հարված են, հարված այս ընտրությունները լինելու այդ հներին, այս ընտրությունները, ասել եմ, նրա համար չի, որ ժողովուրդը ասեն, տեսեք, էլի Փաշինյանին ընտրեցին, ուրեմն ժողովուրդը համաձայն է, այդ համաձայնությունը մենք արդեն ունենք, ցանկացած դրսից, ներսից, որ
հարցումներ են անում, թեկուզ այն որ Փաշինյան ասաց եկեք հրապարակ գնացին, բան մենք տեսնում ենք որ մեծ ամասնությունը ժողովրդի մինիմալ 60% Փաշինյանի կողմին է, կողքին է։ Հարցը դրանում չի, հարցը նրանում է որ կարողանան օրենքները փոխեն, սահմանադրականը օրենքը փոխեն եւ երբ ավելի կարևոր քան երբևիցե սահմանադրական դատարանը ամբողջովին փոխեն։ Դատարանների հարցը, հասկանում եք, դատարանը այն մարմինն է, որ արդարություն է վերականգնում եւ պաշտպանում։ Մենք միջ օրը չունենք դա։ Ասենք, եթե ազգային ժողովում ժողովուրդն է ասիչը, բայց այդ ժողովրդի բարերը եւ ժողովրդի արածը չափում ձևում է դատարանը, դատարանը արդար չի, այսինքն ինչ ուժ պետք է ունենա ժողովրդի ասածը, եթե դատարանը իր տեղում չի։ Կես ուժ, իսկ կես ուժ թեթև կտրվեց։ Ուրեմն առիթից օգտվեմ մի հատ տեղները դատարկ, մի հատ լավ զեյթուն եմ ուտում այսօր, չայս արդեն խմել եմ։ Ուրեմն այս ընտրությունների այդ գումարների բանի ծավալը շատ մեծ է, իսկապես մեծ ծավալն է, Ժորժ ջան։ Եթե այդ ծավալի գումարներ Հոլանդիայում օգտագործեն եւ չբռնվեն, այդ օգտագործողը կդառնա ամենամեծ խումբը, դաշինքը մեր պարլամենտում։ Ու դա կանեն որոշները, եթե պատգամարմինները դրա մեխանիզմը չունենան, որ դրա դեմը առնեն։ Հիմա տեսեք, սենց բան կա։ Ես հաճախ արդեն ասել եմ, որ չի կարելի թույլատրել, որ մարդիկ հեռախոսով կամ կամերայով մտնեն այդ տեղը, որտեղ ձեն են տալի։ Հիմա թերթիկ է, չէ, բաններ փոխեցին, առաջ 11-ը թերթիկ էին տալի, ընտրում էիր քո դաշինքը, որին ուզում էիր, հետո այդ դաշինքում մի հատ էլ ընտրում էիր, ում էիր ուզում, հիմա այդ չկա, դու ընտրում ես հա դաշինքը եւ վերջ։ Մի հատ թուղթա լինելու 10-ը դաշինք ու դու ասում ես, ասենք որին ես ուզում, ասում եմ գիծ ես քաշում կամ մի հատ պլյուսը, պլյուսիկ ես դնում եւ վերջ, այդ թուղթը տրամադրում ես այդ արկղին եւ գնում ես տուն։ Ուրեմն, եթե կամերա չլինի, եթե հեռախոս չլինի, եթե չկարողանա ձայնագրեն, տեսանյութ ձայնագրեն, չեն կարող ցույց տան, որ նրանք ոնց են այդ ձայնը տվել եւ ում։ Բայց Ժորժ ջան, տարբեր մեխանիզմներ կա, հասկանում եք, դա ամենահեշտ եւ ամենաուժեղ ապացույցն է, երբ դու վիդեո ես անում, բայց ուրիշ մեխանիզմներ էլ կան, հասկանում եք, այս հները այդ կրիմինալ աշխարհում շատ ուժեղ զարգացած է, այսինքն դրանք ամեն ինչի ստեղյակ են, հլը մի անգամ էլ ուղեղը այդ մասով, որ վատ բանի հազարի տակ աշխատում է, մտածի ոնց կարա վատություն անի, բայց նրանց մտածելակերպը հասկանալով շատերը կան պատգամարմիններում եւ իմ ձեր նման մարդիկ, որոնք կարողանում են նրանց մտածված արդեն իմանան, հասկանան, ու մենք հասկանում ենք, որ ձևեր կա, որ կարելի է այդ ընտրությունները կեղծել։ Այ օրինակ ձևերից մեկը այն է, որ եթե դու մտնում ես ընտրության, ասենք այտենց թուղթ կա, որ դու ինչ գրում ես, կոպիա ես անում 5 ձևով, չէ՞, որ դնում էիր վրեն, ասենց ստորագրում էիր կամ տակը ու ինքը սախ բաներ անում, արձանագրում էր, դրա կարող է տենց բաներ ասենք օգտագործեն, կամ ասենք հետները թուղթ բերեն, պատրաստած արդեն այդ թուղթ թղթերից, որ պետքա գցեն արկղը, իրանք բերեն, բայց ուրիշ թուղթ գցեն, այդ թղթերը բոլորը, Ժորժ ջան, համարակալված են, այդ մարդը, որ գալիս է, որ այդ թուղթը լրացնի, այդ թուղթը համարակալված է, հասկանում եք։ Եթե այդ նույն համարով թուղթ նախորոքը իմանան ինչ թուղթ է, ինչ համար ունի, ոնց է այդ մարդուն տամ, որ ասենք գա այդի սենց մի հատ X-ը դնի, բայց ասենք դնի ջեբը, դուրս գա ու ասենք ինչ-որ մի հատ ուրիշ թուղթ, ուրիշ ձև ծալված թուղթ, որ այդ մարդը տեսնում է, որ եկելա կամ այդ ինչ-որ մարդ կա,
Էդի գցի այդ աղքատի մեջ ու իմանա որ այո այդ մարդը այդ թուղթն է գցել, որի վրա այո օրինակ Ծառուկյան կամ Քոչարյան։ Նաեծ որ հիմա մի քիչ բարդ բան եմ ասում, բայց մեխանիզմներ կան դրա համար, Ժորժ ջան, շատ մեխանիզմներ կա, թե ինչպես այդ այդ պահին որ գնում ես այնտեղ ոնց անես, որ ասենք կեղծես։ Այ սրան չհասնելու համար դե սենց թենց պետք է այդ մեխանիզմների դեմ աշխատվի այդ օրը ամսի 20-21-ին, որ այդ ընտրությունները արվում է։ Բայց միջև դրան հասնելը, Ժորժ ջան, պետք է պատկան մարմինները արդեն աշխատանք տանեն։ Հասկանում եք, պետք է բոլոր այս կաշառքների հարցերը բոլորի վրա արդեն քրեական գործ լինի։ Տեսեք, ես կոնկրետ մարդկանց անուններ անցած անգամ տվեցի, այսօր էլ ասեցի այդ Քյավառում այդ գուշակ կինը, շատ այդպես անուններ կա, մարդիկ գիտեն, խոսում են, ասենք պատկան մարմինները դրանով պետք է զբաղվեն։ Պատկան մարմինները ասելով էլ ասում եմ, ի նկատի ունեմ նրանց, ովքեր իհարկե այն մտքին են, որ կաշառ վերցնել եւ տալ չի կարելի, որովհետեւ մեր պատկան մարմիններում էլ բոլորը իրանց տեղում չեն։ Մի մասը հենց այդ կաշառակեր եւ կաշառտվողներից են, որոնք ամեն ինչ կանեն, ամոր ծածկեն ու չթողնեն որ երևա։ Բայց այն խումբը, որ կազմվել այս 2-3 տարվա մեջ, այն ազնիվ մարդիկ, այն ազնիվ ոստիկանները, քրեական այդ համակարգում աշխատողները, նրանք պետքա հատուկ խումբ կազմակերպեն, դա իհարկե պետքա արվի ազգային ժողովի եւ ղեկավարության հետ միասին, եւ այդ խումբը պետքա զբաղվի գալացող 2 ամիսը պետքա զբաղվի այդ հարցերով, որովհետեւ այդ կաշառակերները եւ կաշառա սիրահարները կաշառքի դրանք արդեն սկսել են։ Ու մի հատ ուրիշ բան էլ ասեմ, Ժորժ ջան, տեսեք, մենակ կաշառքով չեն, որ ժողովրդին փող ես տալի, ինքը գնում է ձենա տալի։ Մի մեխանիզմները տարբեր են լինում, մեխանիզմներ էլ կա, որը օգտագործվում է, որ մարդկանց ուղորթեն ինչ-որ մի տեղ։ Տեսեք, հիմա ես շատ էլիա հազանգներ ստացա այս 2 օրվա մեջ, այսօր էլ մի ժամ առաջ նորից էլի տենց ինֆորմացիա եկավ, այսօր առավոտ էլ, որ մարդկանց ասում են, որ պատերազմ սկսելու շատ ուժեղ, որտեղ այս կառավարությունը, որ հիմի կա, դա միայն տանում է պատերազմի, ու եթե Ռոբերտ Քոչարյանը գա, ապա պատերազմ չի լինի, որտեղ Ռոբերտ Քոչարյանը, սաղս գիտենք, աղբերություն անում Իլյուշայի հետ, եւ նա այդ հարցերը կլուծի համ Իլյուշի հետ, համ Պուտինի հետ։ Ու այս խոսակցությունները չի արվում հասարակ մարդկանց կողմից, այլ արվում է գյուղապետերի կողմից, մարզպետների, ինչ-որ մարզերի կարևոր մարդկանց կողմից, եւ որը շատ ամոթալի է որոշ հոգեվոր հայրերի կողմից, տերտերները, որ ժողովրդին ասում են, ասենք պարապկնիկա եկել է տարիքով մեծ, հետո խոսում ասում են, սա պատերազմ անելու սաղին մորթելու են։ Հասկանում եք ինչա կատարվում։ Անցնում որ այդ կաշառքը մենակ միանգամից փողով չի, այնտեղ մեխանիզմներ կա, ձևեր կա, տարբեր ձևի ժողովրդին ուղղորդում են դեպի ինչ-որ մեկի կողմ, ասենք մեկը ուզում է, չի ուզում կաշառք վերցնի, բայց իրան ասում են, հեսա պատերազմ գալու, բոլորից մորթելու են, ավելավ նրան ձենտու, իսկ եթե նրան ես ձեն գալի, այն փողել վերցրու էլի, էլ մեկը նրան ձենտած փողել չվերցնես, իմաստը ո՞րն է։ Անես չի, որ դու կաշառք ես վերցնում, որովհետեւ մեկը գնալու էր նրան վերցնել, նվիրատվություն է վերցրու, հասկանում եք ինչի վրա են տանում սրանք։ Ժորժ ջան, իմ կարծիքը գիտեք, ես դեմ եմ կաշառք տալու եւ դեմ եմ կաշառք վերցնելու։ Նրանք, ովքեր կայուն են, կաշառք չեն վերցնում, Աստված ձեզ երկար կյանք տա, դուք իսկապես այն մարդիկ եք, որոնք կերտում են Հայաստանը եւ ապագայում բոլոր հաղթանակները եւ ապագայում բոլոր պատերազմները, որը մեզ օգնելու է, որ զոհեր չտանք այդ ձեր կաշար չվերցնել, այսինքն փողը երկիրը երկիր լինի, փողը փող լինի, որ զինված լինենք, ուժեղ լինենք, դուք դրանով նպաստում եք, որ կյանքեր փրկվեն, նպաստում եք նրանով, որ Հայաստանը իսկապես լինի բարեկեցիկ կյանք։ Ու ես ձեզնից շնորհակալ եմ,
Որովհետև հենց այդ կաշառչը վերցնելն էլ, այո, դա բնական է, բայց շատերը կան վերցնում են։ Նրանք, որ չեն վերցնում, Աստված ձեզ երկար կյանք ու առողջություն տա։ Նրանք, ովքեր չեն կարող չվերցնեն, ցայլ ասեմ, թե գայթակղություն, թե հնարավորավոր երեխանա սոված, թե մնացածը, եթե որոշեք վերցնեք, ապա այս մասով էլ ձեզ ասել եմ, վերցրեք, Աստծուն սիրեք, վերցրեք, բայց մի ընտրեք նրան, ով որ փորձելա ձեզ կաշառի եւ այդ փողը ձեզ տվելա, պատժեք նրան, փողը վերցրեք, գնացեք ուրիշին ընտրեք, ում կուզեք նրան ընտրեք, բայց մի ընտրեք նրան, ով ուզմա ձեզ փալաս սարքի եւ կաշառի եւ հակահայկական քայլի անել տա։ Ձեր վիճակից նա հասկանում է, որ դու կարիք ունեք այդ փողի, դրա համար է բանանում, օգտագործում է ձեզ։ Եթե չեք կարող չվերցնեք, հնարավոր չի, ինչ ու ինչ, ցանկացած պատճառով վերցրեք, բայց կգնաք ուրիշին ձեն կտաք։ Միառժամանակ ասում եմ, Ժորժ ջան, միառժամանակ ասում եմ, Հայաստանի Հանրապետությունում կաշառք տալը, նույնիսկ կաշառք վերցնելը, դա իրավական խախտում է, այսինքն դա քրեական գործ է դրանում հարուցվելու, եթե մարդիկ պատկան մարմինները տեղյակ լինեն եւ իմանան։ Այսինքն օրենքը չի կարելի խախտել, այսինքն վերջապես վերջնականորեն ասեմ, կաշառք մի վերցրեք։ Տվողներին նկարում եք, տվողների մասին ինֆորմացիա, թե կուզի ինձ ասենք պատկան մարմիներին չեք ուզում, չեք վստահում, ուղարկեք ինձ, ուղարկեք այն մարդկանց, ովքեր բարձրաձայնում են, ես դուք տեսնում եք, ես երբ բարձրաձայնում եմ, ես անուններ չեմ տալի, ով ա ինձ ինչ ասել, ոնց, դա ես երբեք չեմ անի, բայց բարձրաձայնեք, որ ժողովրդը իմանան, եթե կան կադրեր, եթե վիդեո եք կարող անել, ձենը ձայնագրեք, բան, ուղարկեք, կտարածեմ մեծ հաճույքով, որովհետև Հայաստանում իմ ուզեցած եւ իմ երազած Հայաստանում տեղ չկա այդպիսի թալանչիների եւ տեղ չկա այդպիսի կաշառ տվորների եւ կաշառակերների համար։ Նրանք պետք է վերանան, ոչնչանան, թե հիմա որ ձևով կոչնչանան, իրանց բնականո ձևով ինչ-որ մի տեղ կփախնեն, թե ինչ-որ փոսք փորեն այդ խրամատներում կնստեն ու կմնան այդ խրամատներում, դա արդեն իրանց գործն է, բայց չի լինելու։ Ուրեմն, Ժորժ ջան, այս հոգևոր հայրերի առումով ասեմ, որ Սյունիքում, կոնկրետ Սյունիք եւ հենց Երևանում ինքը տերտեր մարդիկ, ովքեր ժողովրդին կանչում են, խոսում են, որ յանի անհանգստացած են ու իսկապես պատերազմ լինելու, նրանք գիտեն, տեղյակ են ու մորթելու են ժողովրդին։ Ժորժ ջան, եթե ինչ-որ մեկը ձեր հետ հոգևոր հայր այդպիսի բանա խոսում, ուրեմն իմացեք, որ նա հներից է, բիզնեսմեն հոգևորական է, այսինքն թալանչի է, հներից է եւ նա ձեզ խափում է։ Մի վարկյան Ժորժ ջան, գրում եք, բուրըն ես չէի նկատել, բայց տեսնում եմ, որ շատ է գրել, մի հատ կարդամ մի քանի մաս, մի քանի թափթփուկ Արցախից իբր գնում են Փաշինյանը եկավ Արցախ, կտեսնի ինչ կանենք, պատերազմում ենք, ինչ կարքի են սանձերը բաց թողել։ Ռուսանան ջան, Փաշինյանը Հայաստանի Հանրապետության վարչապետն է, եթե Արցախը նրան կհրավիրի, Արցախ կամ կուզենա գնաք, ասի այո, Արտաշյանը կգնա եւ ժողովուրդը, ես վստահ եմ, մեծ ամասնությունը կընդունեն, իսկ այն մասան, ով չընդունի, մենք շատ լավ գիտենք ովքեր են դրանք, դրանցից մենք Հայաստանում էլ ունենք, պրոբլեմ չկա, թող ոնց ուզում են ընդունեն։ Լիլիան ասում է, հաշվեք, որ այդ փողը ձերն է, ասենք պարտք է եղել, հետ է տվել։ Լիլիա ջան, այո, այդպես պետք է տեսնել, ասում եմ նորից, եթե չեն կարողանում չվերցնեն, ինչ-ինչ պատճառներով, ասենք գյուղում բերմեն կովեր են բաժանում, տեսակ այդ մարդը, պետք չի չվերցնի, թող վերցնի, բայց գնա ձեն տա նրան, ով որ նա ուզում է, ու ընդհանրապես ձեն մի տվեք նրան, ով որ ձեզ փող է տալի, ով որ ձեզ ուզում է կաշառի, հասկանում եք։ Հիմա ես մի հատ ցես բան ասեմ, Ժորժ ջան, կներեք, որ սենց եմ ասում, եթե դուք փողոցում կանգնած եք,
դուք շնորհքին մարդ եք, ինչ որ մեկը գալի ձեզ 100 դոլար փող տալի, ասում է եկեք իմ հետ քնեք։ Դուք հասկանում եք, չէ՞, որ դա ոչ միայն չէ, սպասիբա, այնպես չէ, դի ասեք, կասեք, այ անշնորհք, ես ինչ դու ինձ ինչի տեղ ես դրել։ Հասկանում եք։ Դա պիտի լինի իմ ռեակցիան, տես կլինի, ասեմ դու ինձ ինչի տեղ ես դրել։ Ձեզ որ գալիս են կաշառում են, դուք հասկանում եք նրանք ձեզ ինչի տեղ են դնում։ Այդ դրա համար եմ ասում։ Սուսիկ փուսիկ, կամ ասեք, չէ, ասեք, ես ինչի տեղ ես դրել։ Այ կեղտոտ անձ։ Մի հատ էլ փոքր կամ մեծ քֆուր իրա։ Բայց եթե չեք կարող չվերցնեք, վերցրեք գումարը, բայց իմացեք ձեզ ինչի տեղ են դրանք ուզում դնել։ Ու ընտրությունների ժամանակ իրանց դրեք իրանց տեղը։ Ճիշտ ձևով։ Լիդան ասում է, ես շատ խիստ փողի կարիք ունեմ, բայց չեմ վերցնի ոչ մի դեպքում։ Լիդա ջան, քեզ երկար կյանք ու առողջություն։ Ես վստահ եմ, որ դժվար է Հայաստանում կյանքը, ու իսկապես դժվար է, ոչ թե ասենք ինչ որ դժվար է, իսկապես մարդիկ պրոբլեմների մեջ են, բայց ինչպես Հիսուսն ասում է, այդ առակներով տեսնում են, որ մի կին, որ փող չունի, շատ քիչ փող ունի, գալիս է մի փոքր լումայա տեղադրում իրանց եկեղեցում, հետո մի հատ հարուստ գալիս է մեծ փող է տեղադրում, բայց Հիսուս ասում է, այս կինը ավելի շատ բան արեց, քան թե հարուստ է։ Ասում են, ոնց, այնի ավելի շատ փող է տվել։ Հա, ասում է, այնի շատ փող է տվել, բայց շատ ունի։ Ասում է, այս կնիկը չունի իր չունեցածից բերեց, տվեց։ Այսինքն նրանք, որ չունեն, պրոբլեմների մեջ են, ու կաշարքին ու այդ կաշարքի գայթակղությանը չեն ասում, նրանք իմ քույրերը, եղբայրներն են, նրանք մաքուր մարդիկ են, ներսից մի հատ ուրիշ մակարդակի վրա են նրանք։ Նենց որ Լիդա ջան, աստված քեզ երկար կյանք առողջություն, քո նման հայրը, որ մի քիչ շատ լինեն աշխարի վրա, ոչ միայն Հայաստանում, մեր վիճակը շատ-շատ լավ կլինի։ Եթե կաշարքը վերցրիք եւ ճար չունեք, պետք է ընտրեք վերջում ուրիշի անունի դիմացել նշան արեք։ Շատ կարեւոր։ Գրիգորյան ջան, այո, ես հենց այդ էլ ասում եմ։ Նրանք, որ ձեզ դրել են ինչ որ ինչի տեղ, իրանց դրեք իրանց տեղը, ընտրեք նրան, ում որ ուզում եք, եւ այդպես իրենց պատժեք։ Ժորժան, հարցնում եք, ոնց եմ, լավ եմ, դուք լավ լինեք, ես իսկապես լավ եմ, մեր մոտ գարունը եկել է, այսօր ես կինոն տեղադրեցի, դուրս է եկել փողոց, մեր հենց տան մոտ փողոց կա, որ այդ փողոցում My Blues, Մայսյան ծաղկում են, ասում My Blues եմ է ծառերը ծաղկել է, և ոնց որ դրախտում քայլես, քայլում ես, և վարդագույն է ծառերը, ծաղիկները կախված են, ու հոտը, բան, իսկապես հրաշալի է Հոլանդիայում գարունը, ես սիրում եմ Հոլանդիան, իսկ հոլանդական գարունները դա մի հատ ուրիշ մակարդակի վրա է, ծաղիկներով, բանով։ Ցավոք սրտի, Հայաստանում հիմա շատ պրիմիտիվ է, անգրագետ մարդիկ կան, դրանք էլ վերցնելու են այդ կաշարքը։ Մերի ջան, անգրագիտությունը պրոբլեմ չի, ես անգրագետ մարդիկ գիտեմ, այսինքն չի կարող կարդագրի, բայց շատ խելացի է ու իմաստուն է։ Դες գյուղացիների մեջ, օրինակ Հայաստանում շատ գյուղացիներ կան, որ լավ չեն գրում կարդում, դե դպրոց չեն գնացել, գյուղում ասենք աշխատել են, բան։ Բայց ես որ նայում եմ թասիբը, այդ իմաստունությունը գյուղացիների մեջ, ես շատ իմաստուն մարդիկ եմ տեսնում։ Այ դժբախտությունը այն ժամանակ է գալիս, երբ անգրագիտությունը միանում է տգիտության հետ, ընդհանրապես տգիտությունն է ամենավատ բանը աշխարհի։ Բայց երբ անգրագիտությունը միանում է տգիտությանը, անգրագիտությունն էլ այն փաստն է, որ ինֆորմացիան չի հասնում տեղ, գրել կարդալ չգիտի, բեխաբար, ինչ հերոստատուսով ասում են, էտա լսում, ասենք ավել դրանից չի բան, ու տգիտություն է լինում, դա մի հատ անտանելի բան է։ Այո, տգետ մարդիկ այդպիսի բաներ են անում, տգետ էլ կա, որ սովորած է, դա էլ կա, Մերի ջան, Ժորժ ջան, ես տեսել եմ ուսումով, ասենք կրթված մարդ, որ տգետ է, անասուն մի հատ, ինտելեկտը աճել է, սովորել է բան, բայց հոգեկան մակարդակը կապիկի հոգեկանություն ունի։ Կան տարբեր տեղեր կա, դա մենակ Հայաստանում չի, բայց
Հայը, դա ձեզ ասել եմ, որպես ազգ իմաստուն ազգա, ժողովուրդ ջան, ներսից այդ հոգեբանական վիճակը շատ ուժեղ է, հին ազգա, ու իսկապես լավ ազգա։ Էմքան ասում եմ, կարող ենք իմանալ ինչ նշան է ձեր շորի վրա։ Էմքա ջան, սա սպորտ սենտրա, սպորտ կոմպլեքսա, որը հայկական է, եւ ես այնտեղ դասավանդում եմ Արևելյան մարզաձևերի կիկբոքս եւ բոքս մասերը։ Եվ մի քիչ առաջ ես ինքս գնացի պարապմունքի, պարապեցի եւ եկել եմ չհասրեցի փոխեմ, նենց որ այս էմբլեման հələ կա։ Գանը ջան, բարով եկար։ Պետրոս ջան, բարի երեկո։ Այդին ջան, ես ամուսինս թոշակով ենք ապրում, բայց երբեք կաշառ չենք վերցրել, չենք էլ վերցնելու։ Թամարա ջան, Աստված ձեզ երկար կյանք ու առողջություն տա, քեզ էլ ամուսնուդ էլ։ Ռուզանան ասում է, Էդվին ջան, իմ շրջապատում բոլորը գիտեն, որ ես հենց հեղափոխության առաջին օրվանից կանգնած եմ եղել վարչապետի կողքը եւ ոչ մեկ չի համարձակվի ինձ գումար առաջարկի։ Ռուզանան ջան, դե այդպես էլ կա, որ արդեն գիտեն, որ այնուր ասում է ծախվող տեսակը չի, հենց դրա համար եմ ասում, հասկանում եք, եթե գան քեզ ասենք, արի քեզ առնենք, ինչ պետք է անես, ասես, չես ամաչում, դու ով ես, մի բան էլ մի հատ քֆուր, այնուր ասում է ուշունց, այդպես պա պիտի լինի։ Բնականո մարդուն այն ժամանակ են մոտենում, այտենց առաջարկանում, եթե կարծում են, որ կարող ենք առնենք այս մարդուն։ Տեսեք, Ժորժ ջան, սենց մի հատ ձեզ բան ասեմ, մարմնա վաճառին, որը մարմիննա վաճում, առնում են նրա մարմինը, իսկ ընտրություններին, որ մեկին առնում են նրա ձայնը, ֆիզիկապես տարբերություն կա, բայց հոգեպես նույն բանն է։ Դուք եթե ձեր ձենը ծախում եք, հասկանալով մանավանդ հանդերձ, որ այդ ձենը ինչի է տանելու, մենք հներին տեսել ենք, մենք մարտի մեկ, գիտենք ինչ ինսան են դրանք, եթե հասկանալով հանդերձ ձեր ձենը ծախում եք ու գնում եք իրանց էլ ձեն եք տալի, նրանք ձեզ առել են, հասկանում եք, այսինքն ձեր արժեքը, իմ արժեքը, եթե ինձ 100 դոլարով առնում են, իմ արժեքը, ես 100 դոլարանոց եմ, կարող է 5000-անոց չեմ, բայց 100 դոլարով, կամ 5000-անոց, 6000, 10000, բայց փաստը նա է, որ այդ մարդուն առնում են, հոգեկան աշխարհ են թափաններ մտնում, ու ասենք, դա շատ վատ բան է, այն մարդիկ, որ դա հասկանում են, իհարկե, իրանց համար վատ բան է, հասկանում եք, ես ձեզ սենց բան ասեմ, ինձ հաճախ, դե Հոլանդիայում այդ բանը, նարկոտիկը ազատ է, թեկուզ թույլ նարկոտիկը ուժեղ, ինձ հաճախ առաջարկել են, ասենք ես դիսկաս եկամ աշխատել եմ, դրանից հետո էլ ասենք կոլեգաներս նստած առաջարկել եմ, ես միշտ, ասել եմ չէ, շնորհակալ եմ, բայց երկրորդ անգամ, երբ ինձ առաջարկել են, շատ կոպիտ կոպտել եմ նրանց, հասկանում եք, եթե ես սա ուղակի օրինակ էր, ուղակի եթե ինչ-որ մեկը կաշարկա առաջարկում, ասեք չէ, եթե արդեն պնդում են, ուրեմն նրանք փորձում են ձեզ, արդեն մտնեն ձեր հոգեբանական աշխարհը, արդեն մի հատ քֆուր կարելի է, բայց իհարկե գիտեք, իմ կարծիքը խորուրդ կտամ ոչ թե քֆուր տակ, այլ իրանց ասեք ձեզ մի հատ մեծ քֆուր, հենց այս ձևով, ասենք մի իջացրեք ձեզ իրենց մակարդակին, արեք նա, որը ձեզ ավելի ձեզ ձեր դիրքում կպահի, դա ավելի բնականույն է։ Ժորժ ջան, կներեք, մի քիչ առաջ տամ չեմ հասնում, նորից կարդամ, $100 վերցնող ինքը, իսկ 1 կոպեկ չարժի, я очень буду рада, если это на самом деле так, Тереза Масума. Եվա ջան, այո, ախր հարց է, $100, $200 չի, ուղղակի մենք պետք է հասկանանք, որ կա ինչ-որ տեորիա, ինչ-որ հիմա ես որ ձեր հետ խոսում եմ հանգիստ բան, բայց կա ինչ-որ սիտուացիա, որ ասենք մարդը, տեսեք սենց բան ասեմ, մարդիկ տարբեր են լինում, հոգեբանական մակարդակը, որ ասենք որտեղ է նա, դա էլ է տարբեր լինում,
Մարդկային, որ ասում է մի կաթիլ ա մնացել, որ հելնի պատուհանից իրան քցի, արդեն չի ուզում ապրի, հոգնել ա կյանքից, որովհետև ասենք լուսը անջատում է, երեխեն լացում ա, սոված ա, գործ չկա, ասենք ինքը օրինակ 50 տարեկան կին ա, որտեղ գնում ա գործի չեն ընդունում, ասում է երիտասարդ ա, պետք բոլոր գործերն էլ որքան տղամարդու ա, ասենք թոշակ ա ստանում 30,000 դրամ օրինակ, ու թորը լացում ա, տղան մահացել ա պատերազմի ժամանակ, հարսը տունը, ասենք այն մի հատ այնպես վիճակ ա, որ այդ կինը կարող ա ասի, չեմ աշար չեմ վերցնում, ասենք էս ինչ լավ, իրանք ասեմ քեզ երկար կյանք, առողջություն, ասենք ասեցի, բայց այդ փաստը չի վերջանում, որ այդ երեխեն սոված ա, հասկանում եք, դրա համար ես ասում եմ սիտուացիաներ կա, որ ես ոչ թե մեղադրում եմ, այլ իրենց ասում եմ, եթե հնարավոր չի, վերցրեք, եթե իսկապես, որովհետև մեր փողերն ա, ժողովուրդ ջան, մենք որ լավ մտածենք, այդ թալանի փողերով են բերում ժողովրդին կաշառ տալի, դրա համար ասում եմ, մեր փողերն ա, ձեր փողերն ա, եթե չեք կարողանում չվերցնեք, չեք կարողանում, պիտի վերցնեք, ինչ էլ ասեմ, պեկա պետքի վերցրեք, բայց գնացեք դրանց ձեննի տվեք, պատժեք դրանց, համ թալանի համար, համ նրա համար, որ նրանք զգում են դուք թուլ եք, ուզում են ձեզ առնեն, համ էլ նրա համար, որ ձեր համար, ձեր երեխայի, ձեր թոռի համար, գոնե Հայաստանը ապագայում, մոտ ապագայում մի քիչ լավ լինի։ Բելան ասում է, հարգելի Էդվին, եթե մարդը փողը վերցնի, նա շարժ չի ունենալու նրանց խաթի, որովհետև նրանք ունենալու են ստուգման իրենց ձևը, այնպես որ նրանք օդում ոչ մեկի փող չեն տա։ Բելա ջան, դա էլի կախված ա նրանից, թե ինչ մեխանիզմներ են օգտագործելու, վերջի շաբաթում արդեն բոլոր մեխանիզմների մասին մենք տեղյակ կլինենք, եւ մենք բոլոր ազգով, բոլոր, այն որ ասում իմ ես ու դու կնստենք, կմտածենք, թե ոնց անենք, ոնց ասենք, որ այդ մարդիկ համ փողը եթե վերցնեն, ու վերցնեն, համ էլ գնան ուրիշին ձեն տան։ Այսինքն ոչ, եթե իրանք կարող են մեխանիզմ մտածեն, որ կաշառ տան, ձեն տալ տան, մենք էլ կարող ենք մեխանիզմ մտածենք, որ գնան ու ուրիշին ձեն տան, եղավ, ու հավատա Բելա ջան, մենք որպես մարդ, որպես հայ, մեր խումբը ավելի խելացի ա, նորերի մասին ա խոսքը, նոր մտածելակերպած, քան այդ հները կոռումպացված, կաշառված փոքր ուղեղներով իրենց աշխարհում մարդիկ, այնպես որ ամեն մեխանիզմի պատասխանն էլ կա, լավ ա լինելու, մի մտածեք, բայց իհարկե քո հետ համաձայն եմ այն առումով, որ դրա դեմը պետք ա առնել, չբերենք, հասցնենք միջև ընտրությունները ու նստենք մտածենք, ինչ մեխանիզմ մտածենք, պատկան մարմինները միջև այդ բոլորին պետք ա հավաքեն, քրեական գործեր հարուցվեն, եւ այդ բաները դեմը առնեն այդ ձևով, այո։ Թովերսեն ու ձայն չտան, Ջուլիետան ասում է, այո, Ջուլիետա ջան, դա ես էլ եմ ասել, եթե չեն կարողանում չվերցնեն, թովերսեն, բայց ուրիշի ձեն տան, բայց իհարկե ժողովուրդ ջան, նորից կրկնեմ, նորից, որ դες լինում ա, չէ, վիդեոն վերցնում են, կտրտում են, բան, հեսա վիդեոս վերցնելու են, կտրտելու են, ասելու են Էդվին ասելա կաշառ վերցրեք, նորից կրկնեմ, չնայած էլի են կտրտելու, այդ ասելու են, բայց նորից կրկնեմ, իմ ընկերները որ իմանան, կաշառ չի կարելի վերցնել և չի կարելի տալ, կաշառ տալը քրեական գործ ա իրանից ներկայացնում, այսինք դատվելու ա կաշառ տվողը, կաշառ վերցնողը նույնպես քրեական հետապնդում ա ունենալու, չի կարելի, օրենքով չէ, բարոյական չէ, տարբեր ոնց ուզում ես նայել, չի կարելի դա, այսինքն իմ խորհուրդն ա, որ մի արեք, հենց այդ թալանի համար, որովհետև 30 տարի մարդկանց թողեցին փթած տնակներում, չեն կտրելու եւ վերջ։ Գանե ջան, պատկերացնում ես ինչա, դες այդ փթած դոմի այդ տնակները ասացիր, հիշեցի, այդ մարդկանցից մեկը, որ ինձ ահա զանգել ա, ասում ա, եկել են, խոսում են, ասում են, ընտրություն լինի, այսքան փող կտանք, բան, ասում ա, ես ինքս ասում ա, 20 տարի, 20 քանի տարի, ինչ, դոմիկներում ա ապրել, ասում ա, միջև Փաշինյանի գալը էլի բան էր, ասում ա, հիմա ես վերջերս տուն եմ ստացել, ասում ա, եկան տուն տվեցին, ասում ա, այն մարդիկ, որ ինձ այդ տնակներում են պահել տվել, այդ վատ, առանց լույս, առանց չգիտեմ ինչ, ասում ա, հիմա ինձ եկել են, ասում են, քեզ $100 փոխտամ, ասում ա, արի ինձ ձեն տուր, ասում ա, ինձ $10,000 տակ չեմ գալ ձեն տա,
Ասմա դուք իմ թշնամին եք, ես ոնց կարամ ձեզ թեմ, դու իմ ազգի թշնամ, ու այդ մարդիկ ճիշտ են ասում, ու գիտեք ինչքան մարդ կա, որ հասկանում է դա, դրանք այդ ծախվող տեսակը չի, խոսքը այդ մարդկանց մասին չի, խոսքը այն մարդկանց մասին է, ովքեր ծախվող են, ու այն մարդիկ, որ ճարչ ունեն, ասենք իսկապես ճարչ ունի, չգիտեմ, հիմա ես ինքս էլ ինձ չեմ պատկերացնում, որ ես դա անեմ, բայց կան, ու ես, Ժորջան, Աստված ներում է, Հիսուս Քրիստոսը բոլորին ներել է, նույնիսկ իր խաչողներին, ես ով եմ, որ մարդկանց չներեմ, կամ ինչ-որ մի հատ էլ մեծ-մեծ, չգիտեմ ինչ խոսամ, ասեմ, ով վերցնի սենց-սենց-սենց, ես դա չեմ անում, ես այդ մարդը չեմ. Իմիջալը, Ջորջան, հիմա այս կաշարքներից բանից, ուրեմն կաշարքի առումով, այդքան բան մի արեք, մի զբաղվեք, Ժորժան, այս մինչև վերջի շաբաթը նոր կիմանանք, բայց եթե ինչ-որ բաներ լինում է, ինչ-որ նորություններ, ինչ-որ լսում եք, կամ ձեզ կաշարք են առաջարկում, փորձեք դա ձայնագրեք, եւ անպայման այս տեղյակ պայք ես կբարձրացնեմ եւ խոսք եմ տալիս, դուք նկատած կլինեք, ես երբեք անուններ իմ ընկերների չեմ հրապարակում, չեմ ասում, որ սենց թե նենց, որովհետեւ հասկանում եմ եւ ճիշտը դա է, որ չի կարելի դա անել, նենց որ 100%, ոչ թե 100%, 1000% ապահով եւ փակված ձեւով դա կարվի, եթե դուք ցանկանաք ես այդ ինֆորմացիան հանրության ասեմ, ես կասեմ, իսկ եթե ոչ, իհարկե ոչ, կմնա էլի մեր մեջ։ Ժորժան, հիմա մի հատ Պետրոսի գրածը կարդամ, Պետրոսը գրեց, ասել եմ ձեզ, Պետրոսի կարծիքը իմ համար շատ կարևոր է, ես նրան հետևում եմ որոշ ժամանակ եւ այնքան խելացի բաներ եմ տեսնում, եմ ասում օրվա ընթացքում թեքիս, որովհետեւ այդ մտածելակերպը մարդու իմ համար հետաքրքիր է։ Էդվին ջան, Հայաստանում չկա կաշարք տվող, ով էլ տալիս է նույն պահին բռնում են, այս կաշարքը մտածված մցնում են Facebook-յան տարածք, իբր Հայաստանում կա այդպիսի բան։ Պետրոս ջան, շատ հնարավոր է, որ ասենք այդ մասով այդպես լինի, բայց ես սենց ասեմ, խոսացել եմ այնպիսի մարդկանց հետ, ում ճանաչում եմ, անձնական ձևով եմ ճանաչում, ոչ թե ասենք հեռախոսով կամ ինչ-որ բան, նույնիսկ ասեմ ավելին, Հոլանդիայից ում եմ ընկեր, Հայաստանում էր ու նույն պատմությունը ականատես է եղել, նույնիսկ կա ձայնագրություն, որ առաջարկել են, եթե չեմ սխալում, ես չեմ լսել, չեմ մացել, եթե չեմ սխալում, ես առաջին մարդն եմ եղել, որը խոսացել է 100,000 դրամի մասին, որ կաշարք են տալիս, բան ինչ-որ մարդիկ էլ իմ վրա խնդում էին, ես տեսնում էի, խնդում էին, որ այդքան փող, ինչ ես խոսում, 5,000, 10,000 դրամ ավել, այսինքն ես այդ, կան այդ մարդիկ, խոսում են, ու սկսվել է ամեն ինչը միջև ես քոչարմ, սկսվել է Ծառուկյանից, նրանք արդեն այդ գումարները արդեն խոստանում էին, իսկ որ պատկան մարմինները արդեն աշխատում են, ես դրանում էլ եմ, վստահ ու տեղեկություն էլ ունեմ, այո, գործ արվում ու ամեն ինչ արվում է, որ դրա դեմը առնվի, ու ավելի շատ ինձ անհանգստացնում է այդ ուղորթելը, Պետրոս ջան, այդ որ ժողովրդին ուղորթում են, այսինքն նոր ասեցի, տերտերները ժողովրդին ասում են, տարիքով կնանիքի բան, այսա պատերազմ է սկսելու Սյունիք, որ ժողովրդին մորթելու են, այս Քոչարյանը որ գա պատերազմ չի լինի, տերտերներն են արդեն ասում ժողովրդին, հասկանում եք, այդ ժողովրդն էլ վախեցած, այդ մարդը վախեցած, ասում է, թամ Քոչարյանին ընտրեմ, դե եթե Քոչարյանը պետք է ընտրեմ, մի քիչ լենա փող վերցնեմ, մեկ այրան պետք անեմ, որ պատերազմ չլինի, չենք ուզում, որ երիտասարդները զոհվեն, այդ ձևով են ներկայացնում ժողովրդին, ովքեր են ներկայացնում, կարևոր մարդիկ, գյուղապետեր, հոգևոր հայրեր, նրանք, որ մեզ աշներս փակ իրանց հետևից պետք է կարանային գնայինք, նրանք ուղորդում են մեզ դեպի այնտեղ, որ մենք արդեն եղել ենք 25 տարի, 28 տարի։ Ուրեմն Ժորժան, ես հիմա մի հատ ուրիշ բան ասեմ, տեսեք, ես 3 մայիսի մեկներ հավորդում էի պատրաստել իմ խմբի հետ, Խրոնինգենի լոկալ FFN ասում, դա մեր քաղաքի, մեր կազմակերպության այս քաղաքի մասնաճյուղներ, ու նրանց հետ հեռուստացույցով հավորդում կար ժամը 2-ից մոտավորապես 5-ը դա տևեց, ուրեմն
Այդ հաղորդումից հետո, երբ դա վերջանացավ, DJ-ը այնտեղ մուզիկան միացրել էր, ես ունեմ շատ լավ ընկերուհի այս քաղաքից, 78 տարեկան կինա, Արիադնա անունով, ու երբ ես նրա հետ խոսում եմ, հենց 5 րոպե կողը նստում եմ, ինչքան վատ ուզում է տրամադրություն ես լինի, ես ինձ լավ եմ զգում, որովհետև այդ կնգա նման պոզիտիվ մարդ, ես քիչ գիտեմ, ու այդ մարդը միշտ ուրախ, զվարթ, այդ մարդը լավ մարդ, կարանա օգնի, չկարանա չի խանգարի, ասենք այդ տեսակի մարդ է, լավ մարդ է, ուրեմն այս կինը բանի ժամանակ, երբ հաղորդում վերջացավ, DJ-ը բաներանում մուզիկան էր միացրել, այդ կինը սկսեց պարել եկեղեցում, երևի կադրերը տեսել եք, շատ ուրախ կադրեր, և ես շատ ուրախ եմ, որ դա հնարավոր է մեր մոտ, թե հիմա հարցը եկեղեցում պարելը լավ է, լավ չի, սա մի հատ ուրիշ թեմա է, ժողովուրդ ջան, տեսեք, պրոտեստանտ եկեղեցին, լրի մի հատ ուրիշ եկեղեցի է, քան ստե հայկական եկեղեցին, պրոտեստանտ եկեղեցին ավելի նոր եկեղեցի է, ավելի ազատ ինչ-որ տեղեր ունի որոշ պրոտեստանտ եկեղեցիներում, ասենք այդ գծերը, որ ավելի ուշոտ են եղել, այնտեղ նույնիսկ ծափահարում են, պարում են, իրանք գիտեն, իրանց եկեղեցինը, իրանք գիտեն ոնց են անում, հետո սենց մի հատ բան կա, տեսեք, ինչ-որ մեկը ասեց, հիմա չհասկացանք, դա եկեղեցի է, թե պարելու սրահա, ժորժ ջան, ես չեմ կարող իրենց հարցնեմ սա պարելու սրահը, թե եկեղեցի է, որովհետև նրանք, եթե տեղյակ լինեն ու միջի խելացի լինեն, ինձ ասելու են ավելի լավա պարի սրահ, քան ձեր նման հայերի նման բիզնեսի կենտրոն, ու ճիշտ ասեն, միատ ես ասկ չապլախ են են ասմա բարացի, բերեք միատ մենք մեր եկեղեցու բանը, այդ տեսքը իրա բանը միատ տեղի բերենք, նոր գնանք պրոտեստանտ եկեղեցուն, ասենք ձեզի պարի սրահա, թե եկեղեցիա, այսինքն մեր եկեղեցին բիզնեսի կենտրոնը, Գարեգին Բ, չգիտեմ ընդ Բենտլիներ, բաներ, եկեղեցու պատմությունը պատվել են, պատվալից հանում են ապրանքը երկրաշարժին ուղարկած տանում են Ադլեր հարուստների տները, բաները, միջև որս նույն պատմություն, բիզնեսմենները նստած են այնտեղ, ես գամ հարցնամ պրոտեստանտներին կամ բանին, թե դա եկեղեցի է, թե պարի սրահ, պարելու սրահ, ես ասեմ ավելին, ես գերադասում եմ եկեղեցու մեջ պարեն, քան թե բիզնեսով զբաղվեն, նենց որ ես շատ ուրախ եմ, որ իմ ընկերուհին Արիադնան այդ եկեղեցում պարեց, և նա շատ ուրախ էր ինչպես միշտ, ես իսկապես շատ ուրախ եմ, որ դա 203 տարի, 100 տարի առաջ չի եղել, որովհետև 200-300 տարի առաջ, 400 տարի առաջ, 1000 տարի առաջ, այդպիսի մարդկանց վառում էին, նույնիսկ հասարակ կնոջը, որ ասենք, ասում էր մոլորակը կլորա, տանում էին, կապում էին ու վառում էին, ասում էին սա կախարդա, ես, ժորժ ջան, հենց այն երաշխիքն եմ իմ անձը, որ կյանքում թույլ չեմ տա, որ օրինակ իմ ընկեր Արիադնան 70 տարեկան իրան վառեն, որովհետև ինքը պարելա եկեղեցում, ես այն երաշխիքն եմ, որ այնտեղ կկանգնեմ, որ Արիադնան պարի եկեղեցում, երբ նա ուրախա և ուզում է, հասկանում եք ինչի մասին է խոսքը, ես դոգմատիկ մարդ չեմ, այսինքն այն հարցը, որ ինձ տրվում է, որ այդ եկեղեցին եկեղեցի է, թե պարի սրա, իմ համար, եթե եկեղեցին օգտագործում է որպես եկեղեցի, եկեղեցի է, եթե եկեղեցում ինչ-որ մեկը պարում է, և դա թույլատրվում է այդ եկեղեցու, այդ խմբի կողմից, կամ ինչ-որ ինչ կազմակերպության կողմից, դա չի նշանակում, որ դա եկեղեցի չի, կամ վատ եկեղեցի է, լավ եկեղեցի է, այսինքն մենք պետք է հասկանանք, ժողովուրդ ջան, որ եկեղեցին, թեկուզ հայկական եկեղեցին, որին ես գերադասում եմ, ես սիրում եմ հայոց եկեղեցին, պետք է այնպիսի տեղ լինի, որ ժողովուրդը սիրեն այնտեղ գնան, ես չեմ ասում գնան այնտեղ պարեն, հարցը դրանում չի, բայց պետք է սիրեն, այ ես որ իմանում եմ, իմանամ ինչ որ մեկը գնալու եմ եկեղեցու, ասելու գիտես ինչ կա, հեսա թուրքերը հարցակվելու են սաղին մորթեն, ես այդ եկեղեցին չեմ գնա, ոչ չեմ դնի, որովհետև գիտեմ այնտեղ սատանա է մտել այդ եկեղեցին, Աստծո մարդը այդպիսի բաներ չի ասի, նենց որ
եկեղեցիների կամ կառույցների առումով, ժորժ ջան, բերեք մեր ուշադրությունը, հրավիրենք հենց ինքներս մեր եկեղեցու, ինքներս մեր կուլտուրայի մի քիչ հանգիստ թողնենք այդ դրսում ինչա կատարվում, մարդիկ Եվրոպայում, ասենք Հոլանդիայում շատ հանգիստ կյանք ունեն, շատ լավ կյանք ունեն, շատ սիրուն եկեղեցիներ են ունեն, բարձր, մեծ, ունեն հավատացյալներ իրաց ձևով, ունեն ամեն ինչ ունեն, լավ էլ ապրում են։ Եվրասմա մենք մեզ պետի տեսնենք, մենք մի հատ մեր հարցերը լուծենք, ընկերք ասում ենք հոլանդացին սենց ունեց։ Էդվին ջան, հենց Մեղրի գյուղերում կա շարք բաժան են, ես կիմանամ առաջինը ու քեզ տեղյակ կպայեմ։ Ռուզանա ջան, այո, խնդրում եմ, բարձրաձայնեք, ինձ տեղյակ պայի, ես կբարձրաձայնեմ, եթե թույլատություն տաք իհարկե։ Այդ տիպի մարդիկ դրական էներգետիկա են սփռում ու անկեղծ են։ Էմկա ջան, այո, այդպես պիտի լինի, մեր ազգի մեծամասնությունը այդպես պետք է լինի։ Մեր ազգի, մեր ժողովրդի հետ, որ խոսում է, շատ մարդիկ կան, հենց այդ գյուղերում կան, որ տեսնում ես, չունի շատ ապրանք, բայց ասենք տունը բլած, ասենք մի հատ նիհարկով ունի կամ չունի, բայց խոսում ես, ասում ես, լավ է լինելու, ամեն ինչ լավ կլինի, հասկանում եք, այդ մարդկանց հետ եմ ես ուզում զրուցանալ։ Դա չի նշանակում, որ ինչ-որ մեկը պրոբլեմ ունի հետը, չեմ ուզում խոսամ։ Բայց եթե ձեզ ասել եմ, ես մարդ եմ ճանաչում, թորնիկ էր ունեցել, գնացել ենք իրանց տուն, խորոված արել, հրավիրել աստը թորնիկ, գնացել եմ հետը խոսամ, շնորհավորում եմ, ասում եմ շնորհավոր թորնիկ, ասում եմ, է, ասում եմ ծնվել է այս այս դաժան կյանքը ունենալ ու մեռնելու, այլ իմաստը որն է, որ ծնվել է։ Ես հիմա այդ մարդու հետ ոնց նստեմ խոսամ, ասենք ինչ պիտի խոսամ այդ մարդու հետ, հասկանում եք։ Ես դրա համար ասում եմ, պետք է պոզիտիվ լինել, պետք է ապագային նայել, պետք է հավատալ, ժորժ ջան։ Հասկանում եք, սենց մի հատ բան կա, զրադաշտականները, հին կրոնը, հայերի, պարսիկների, Զարաթուստրայի մասին է խոսքը, իրանց ասենք այդ մարգարեի, նրանք մի հատ շատ կարևոր սլոգան ունեն և մի հատ դրանով էին նրանք առաջնորդվում, այսինքն մեր պապերը առաջնորդվել են դրանով, ու ես դրա մեծ կողմնակիցն եմ, շատ մեծ։ Նրանք ասում են, ճիշտ մտածելակերպ այդտեղից է սկսում ամեն ինչ, ճիշտ արտահայտում, խոսալ բացատրել և ճիշտ շարժում աշխատանք։ Եթե մեր մտածելակերպը նեգատիվ է, մենք ասում ենք չի լինի։ Այ տեսեք, որոշ մարդկանց տեսնում եմ, գրում ասում են, այ Հայաստանում կյանքում լավ չի լինի։ Հենց այդ մարդը կգնա կաշառք կվերցնի, որտեղ ասում են, ինչ, վերցնեմ, չվերցնեմ, բան չի լինելու։ Հենց այդ մարդը ասենք, իր վեճը չի, ինչ որ մի բան ջարդեն չի ասի, ինչ է ջարդում, ասել, լավ, մեկ է վարիա գնալու։ Հասկանում եք, ստեղ պետք է այն մարդու ուղեղի մեջ պետք է սկզբում Հայաստանը կառուցվի այդ բարեկեցիկ։ Այդ բարեկեցիկ իմ մոտ կա ստեղ, ես տեսնում եմ այդ բարեկեցիկ Հայաստանը, ու ես խոսում եմ, ու ես աշխատում եմ աշխատանք տանեմ, որ սարքենք այդ բարեկեցիկ Հայաստանը։ Այդ երեք փուլերում, որը սկսում է ստեղից, հետո ստեղ, հետո ձեռների մեջ, ամենակարևորը ստեղ է, սկիզբը գոնե դնենք, սկիզբը մեր մոտ, շատերի մոտ սկիզբը դրված չի։ Ուշք ու միտքը ասենք չգիտեմ որտեղ է, նեգատիվ առավոտից գիշեր նեգատիվ բաներ։ Ես շատ տարիքով մարդիկ կան, որոնք պայքարել են 50 տարի չի ստացվել բան, ասենք եմ որ ասում մի քիչ թթված, մի քիչ կծու կյանք են բան արել, արդեն չեն հավատում, հասկացան։ Բայց երիտասարդները 20-25 տարեկան հետո խոսում ես, ասում են, «Էդ չլնող բանաբար, ձեր ցավը տանեմ, իմ եղբայրներ քուրիեր»։ Ոնց կարա տես բանալի, որ չլինի։ Հələ մի հատ հայոց պատմություն նայեք։ Մեզ 3000 տարուց ավելա փորձում են ջնջեն։ Մենք հələ կանք ու կանք շատ լավ ձևի։ Այն մարդիկ, որ ասում են Հայաստանը սենց կյանքում սենց նվաստացված չի եղել, մենք սենց փորձան կյանքում չենք ունեցել, ինչպես էս բանի պատերազմը էս 44 օրվա, դուք հայոց պատմություն չգիտեք։ Ձեզ ինչ որ մեկը մի բան ասել է կամ կարդացել եք, միտեղ կրկնում եք։ Հայերը գիտեք ինչ փորձանքների մեջով են անցել։ Ցեղասպանությունը, որ միլիոն ու կես, 2 միլիոն մարդ են մորթ է սպանել, դա մի դրվակ է մեր պատմության։ Մեր պատմության մեջ շատ միլիոնավոր հայերին են սպանել, մորթել,
տեղահանել, տարել, բերել, համարյա ոչնչացրել ու նորից մենք կազմակերպել ենք ու սարքել ենք երկիրը։ Այդ Վիլյամ Սարյանը մի հատ լավ խոսք ունի, չէ, որ ասում է երկու հայ, ասում է աշխարհի գործերն էլ իրար որ հանդիպում են, տեսնում են իրար, նստում խոսում են, յարխուշտային պարում, ասում է նորից կկառուցեն Հայաստան, ասում է երկու հայը հերիքա որ նորից ազգը վերակենան կենթանացվի։ Պոզիտիվ է պետք մտածել, Ժորժ ջան։ Այստեղ սկսում է, այստեղ շարունակվում է եւ վերջացնում ենք մեր ձեռքերով եւ ջանքերով աշխատանքներով։ Իսկ որ դա միաժամանակ պետք է արվի հիմա, դա էլ է փաստ, որովհետեւ մենք 28 տարի հետ ենք գնացել, ոչ թե կանգնել ենք, բան չենք, հետ ենք գնացել, մեզ թալանել են, հիմա այդ երեքը միասին պետք է անենք։ Մտածելակերպ, ասել, խոսալ իրար հետ, եմ ասում իրար դուխ տանք, իրար առաջ օգնենք, բրդենք ու գործով իհարկե, ամեն մարդ իրա չափով։ Ես եթե իմ չափով կարծում եմ մեծ բան եմ անում, մարդկա որ քիչ բաներ կարող անի, բայց ինձնից շատ անում, որովհետև իրա ունեցվածքը եւ այն բանը որ ներդրում է տոկոսայինով ինձնից 1000 անգամ կարող է շատ լինի։ Բայց անելա պետք, Ժորժ ջան, անելա պետք։ Գայանեն ասում է Էդվին ջան, ժողովուրդը չի վերցնի, հանգիստ մնացեք, շատ բանափոխվել, մարդկանց մեջ շատ գիտակից երիտասարդություն ունենք, չենք թողնի, որ ինչ-որ մեկը ավել պակաս քայլեր անի, անցան հների պայծառ օրերը։ Գայանե ջան, ես վստահ եմ դրանում, որ մեծամասնությունը, այո, այդպես է, բացի դրանից, որ հիմա երիտասարդները լավ են, ուժեղ են, խելացի են, հայ ազգը իմաստուն ազգա, Գայանե ջան, հասկանում եք, անճարությունից փորձել են ու ստացվել է, օգտագործել են ժողովրդին տարբեր ձևի, տարբեր ստոր ձևով։ Այնպես չի, որ ժողովրդը չի հասկացել, ժողովրդին խաբել են, անճար է եղել ժողովուրդը, հիմա ժողովրդը անճար չի, ժողովրդը հիմա ունի աշխարհի ամենադուխով առաջնորդը, ժողովրդը հիմա ունի աշխարհի աջակցությունը, բացի Թուրքիա, Ադրբեջան եւ Պակիստանից մենք թշնամիներ չունենք, ունենք ծանոթներ եւ լիքը ընկերներ, առաջընթացը լինելու, մենք առաջ են գնալու, ես հավատում եմ իմ Հայաստանի, ես հավատում եմ իմ ազգին, ես հավատում եմ ձեզ, ես իմ էներգիան, իմ միտքը, ամեն ինչ, ես ու ինքս չեմ նստում մութ սենյակի մեջ ասեմ լավ, ես էլ ոնց անեմ, ինչ մը, իմ էներգիան, իմ մտքերը բոլորը ես խաղում եմ ձեզնից, ինչ տեսնում եմ, ինչ լսում եմ, այդ եմ ասում, ու ես մենակ պոզիտիվ լավ բան եմ տեսնում։ Նոր Ռոման Բաղդասարյանն էի լսում, հետաքրքիր է, ինքն էլ էր եկեղեցիներից խոսում։ Նարաջան, եկեղեցիները մեր կարևորագույն կուլտուրայի կարևորագույն մասն է եկեղեցին, եթե ոչ ամենակարևոր, բայց բռնազավթված բիզնեսմենների կողմից։ Տեսեք Ժորժ ջան, այս մասը ասել եմ, նորից ցայլ ասեմ, որ չկտրեն, կպցնեն, ասեմ բիզնեսմենը վատ մանական, բիզնեսը վատ է։ Բիզնեսը շատ լավ բան է, բիզնեսմենն էլ է լավ բան, եթե մարդը բիզնես անում, աշխատատեղեր աստեղծում, հարկեր ամուծում, շատ շատ լավ բան, բայց համատեղել որոշ բաներ չի կարելի միասին, այդ է օրինակ բիզնեսմեն եւ վարչապետ, չի կարելի լինել վարչապետ եւ ինչ-որ բենզակոլոնկեք ունենալ, ինչ-որ միտեղ հողեր ունենալ, բանկեր ունենալ, հասկանում եք, դա չի կարելի, դա չի կարելի, չես կարող համատեղես, գրպանը հաղթելույա, սատանան հաղթելույա, նույնը հոգևորականների մասին է խոսքը, ոնց կարողա լինի երկրի հոգևորական առաջնորդը բիզնեսմեն, ախր 5 տարեկան երեխուն թեկուս հոլանդացուն ասեմ, նա հասկանում է, որ դա չի կարելի, դա փոխել է պետք, դա պետք է փոխվի, մենք ունեցել ենք Խրիմյան հայրիկ, մենք կոմիտաս ենք ունեցել, մենք գիտենք, որ նա հոգևոր հայրը, ես նայում եմ սրանց, հոգևոր հայրը ես չեմ տեսնում, մեջները կան լավը, նրանց տեսնում եմ, բայց այդ գլխավորների մասին է խոսքը։ Ժորժ ջան, մի փոքր նորից առաջ տամ, շատ կներեք, հետո՞ւ է դուխով առաջնորդը, չասես ծախված Նիկոլը, որ հենց հիմա
Այս վարքյանին նորից հողածախում Թուրքիին Ղարսում։ Լյուդմիլա ջան, տես այդ ինֆորմացիան, որ դու հիմա փորձում ես տարածես, դա դեզինֆորմացիա է, դա սուտ է ու ցավոք սրտի դու դա անում ես։ Ասենք ասում ես գնացել ես Ղարսում հողածախում։ Տես հների բաները առաջ է ստանում։ Ինչ հողերի մասին է խոսքը։ Ես որ շատ լավ գիտեմ Լյուդմիլա Ստեփանյան, բայց ոչ նկար, ոչ բան։ Ֆեյքերով մտել եք այս եթերի մեջ, մտել ես ինչ անես։ Այն պակիստանցիները ընդեղից, նայում եմ այդ ընկերությունն են տալի, օրը 100 քանյակ ընկերներ եմ գալ, նայում եմ Պակիստան, չգիտեմ որտեղ, չգիտեմ որտեղ, այդ Միշիկի ֆեյքերը բան։ Մի երկուսին էլ որ տեսնում եմ հայ, ասենք ընկերներ ունի, բան ընդունում եմ, բայց մտնում եք այդպես բաներ է գրում։ Չի կարելի Լյուդմիլա ջան, ժողովրդին չի կարելի այդպիսի բաների մեջ գցել։ Թե հիմա Լյուդմիլան է, Միշիկն է, Հասանն է, ովա չգիտեմ, բայց բան մի արեք, խնդրում եմ մի սադրեք։ Եթե առաջնորդի Նիկոլից ուժեղ մարդ չլիներ, բոլորովը չէիք հավաքվի, բոլորով Քոչարյան Սերժիկ բան ու պարկ պայքարեիք Նիկոլի դիմաց։ Այդ փաստը, որ դուք պայքարում եք բոլորով, բոլոր հներով միասին Նիկոլի դիմաց, նշանակում է, որ Նիկոլը ձեր բոլորից ավելի ուժեղ մարդ է եւ ավելի ուժեղ առաջնորդ է։ Եվ այո, Նիկոլը մաքուր մարդ է։ Դուք խոսում եք ծախելուց, բայց հենց ինքները ծախել եք Հայաստանը։ Դուք ինքները ծախված եք։ Իսկ Նիկոլը փաստորեն ոչ մի բան չի ծախել։ Փաստորեն Նիկոլի տղան, որ գարեջուրա ծախում կանգնած հասար թիշերտներով նստած, ձեր հների ամբողից այդ 100 հազարից նա մենակով ավելի լավ տղա է։ Եղավ։ Ես դուխս չեմ գցում։ Դուխը ստեղնա, ժողովրդից, ազգից դուխն էլ տեղնա, այնպես որ բան չկա։ Բայց այնպես որ մենք գիտենք ով fake-ա, ով fake չի, այնպես որ ամեն ինչ իր տեղին։ Քեզով հրավիրես մտնես մեր խաղու հանգի զրուցին, խանգարես Ռոզանա ջան, չի խանգարում, եկել այն այդ ասասները փաստի, որ այդպես է, հենա եկավ էլի փաստել, ես որ խոսում եմ մեկ-մեկ աստված սրանց բերում ա, որպես փաստ ներկայացնում ա, որ դուք հասկանաք, որ այդպես ա, տեսնում եք։ Սենց մի հատ պատմություն ձեզ ասեմ, Ժորժ ջան, էսի հետաքրքիր պատմություն ա, ուրեմն մի հատ մարդ ա լինում, շատ վատ մարդ ա լինում, իսկապես վատ մարդ ա լինում, ասենք ում ճանաչում ա, ով էլ իրան ճանաչում ա, դրանց վատություն ա առաս լինում։ Այսի աստված սրան գալիս ա, մի օր ասում ա, ես ասում ա, սենց չի կարելի, սենց մնա, դու պիտի գնաս դժող բան վերջ։ Ասում աստված ջան, ոնց կլինի տենց, ասում ես ախր չգիտեի, որ դու կաս, լսել էի բան, բայց հիմա գիտեմ, էլ վատություն չեմ անի։ Աստված ասում ա, լավ, մի հատ քեզ շանս կտամ, բայց եթե նորից թեկուզ մի անգամ վատություն անես, ես ջրի մեջ քեզ խեղտելու եմ։ Խեղտվելու ես դու ու գնալու ես դժող։ Ես ասում համաձայն եմ, պայմանավորվում ա։ Ուրեմն այդ պայմանավորվածությունից մի օր հետո սկսում ա վատություններ անել, դե խասյատն ա, չէ՞, հին ա, այն որ ասում ա fake, make, այդպես տեսակ ա, սկսում ա վատություններ անել ու մտածում ա, բա լավը վատություն, բա ես էլ ծով չեմ գնա, չեմ խեղտվի, որտե՞ղ պետք է խեղտի, հո բանով, կռանթով, ջրով չի խեղտելու բան։ Ուրեմն սա էլի սկսում ա վատություններ անի, 10 տարի անցնում ա, հրավիրում են իրան մի հատ շատ կարևոր տեղ, որ նավի վրա պետքա լինի, սա մտածում ասում այս կխեղտի, բան չէ, ասում այդ նավի վրա 1000 հոգի մարդ կա, ոնց էս կխեղտի, ասում գնամ ապահով եմ, այդ 1000 հոգի նույն բանը չի խեղտել, ես էլ նավի մեջտեղը կկանգնեմ, ոչ մի բան չի լինի։ Ուրեմն էս ելնում այդ հիմա նավի մեջ ու հենց նավը մտմածով նավը սկսում է խորտակվել, ու էսի պանիկայի մեջ, բան էսա խեղտվելու եմ, բան ասում աստու լույսը վերևից բացվում ա, ծածից էլ սատանան ասում ա, արի եսա գալիս ես մոտս, ասում ա աստված ջան, ինձ ասենք սպանում ես, հասկացանք, բայց 1000 հոգուն իմ համար ինչի ես զոհաբերում, ասում ա այդ 1000 հոգուն քո համար չեմ զոհաբերում, ուղղակի ասում ա 10 տարի տևեց, որ ես 1000 հոգուդ հավաքեմ մի հատ նավի մեջ, որ ուղարկեմ ձեր տեղը։ Հիմա այդ 10 տարի չի, այս ֆեյքերի ու հների համար, դա հունիսի 20 ու մենք Աստծո օգնությամբ եւ գլխավորությամբ սրանք կուղարկենք իրանց տեղերը, Ժորժ ջան, այնց որ մի մտածեք ամեն մարդու Աստված իրա չափով տալիս է։
Նորանասմա երկրի ղեկավար առաջնորդը պետք է ուղեղ լինի, գրագետ, դիվանագետ, իսկ Նիկոլը շատ, շատ դրանից ավելա։ Այո, Նորադրյան, Նիկոլը շատ լավ մարդ է։ Արևիկ Արությունյան Ժորժան, բերեք այս բանը թողնենք, եւ նրանք, ովքեր հիմա փորձում են սադրեն այստեղ, խնդրում եմ ձեզ ուղղակի, Ժորժան, fake եք, իսկական եք, ես չգիտեմ, բայց բերեք մի սադրեք։ Տեսեք, ես ձեր հետ էլ թեկուս խոսալուց սիրալի ձևով խոսում եմ, առանց ուշունց, եթե սիրում եք ուշունցներ, քփուրներ, խնդրեմ, գնացեք կանտեղ դոգ կա, ինչ են, Լևոն Արքա, բան, գնացեք այնտեղ նայեք, ստեղ չկա տենց բաներ, ստեղ ժողովրդի հետ խոսում ենք, իրար հետ քննարկում ենք, եթե ինչ-որ բան կա ձեզ չի հագեցնում, ասենք ինչ-որ բանից գոհ եք, բան կարող եք ցիվիլ ձևով գրենք, կքննարկենք այդ մասին, Ժորժ ջան։ Հունիսի 21 վազի մրցույթն է, այս ամբողջ դրամս դրել եմ Իշխանիկի վրա։ Վիգեն ջան, այդ Իշխան Սաղաթելյանի այդ վազքը, այդ փախնելը, դա ասում եմ, դա պատմական մի հատ բան էր, չկա տենց բան, հասկանում եք, ակներեք, ամենահին հայկական քաղաքական խմբի այն ամենահայրենասերն իրան ասաց, զարկեմ ճակտին, փռեմ գետնին, բան, դրանց մեծը փախնում էր, ումից էր փախնում, ոստիկանից, որ ոստիկան ասենք ինչ պետք է անի, որ ծեծում են, որ բան անան, թե ասենք ինչի էր ընդհանրապես փախնում, պատճառը որն էր, էդ էլ չհասկացան։ Նաեւ որ այս դաշնակների առումով ես ինչ որ միտեղ ցավակցում եմ նրանց, որ նրանք ունեն այսպիսի առաջնորդ, այն որ ասում է Աստված հերրու տանի մարդ այդպիսի առաջնորդ ունենա, բայց իրանց ձեռա տալի, այսինքն ազատ երկիր, հիմա Հայաստանը այն որ ասում է Հոլանդից ավելի ազատ է, թող ընտրեն ում ուզում է, թող վարձի այդ վազքի մրցույթ կազմակերպեն, ով որ ամենաարագը կվազի նրան ընտրեն, ես ինչ ասեմ, ուրիշ ինչ պետք է ասեմ։ Ուրեմն սա էլ Սեն Ժորժյան, հիմա մի հատ լավ բան եմ ուզում ձեր հետ խոսամ, Բայանդուր Պապիկը, Բայանդուր Պապիկին դե ճանաչում եք, Բայդենը էլի, ամսի 24-ից հետո նրանք ովքեր չգիտեն, ես նրան Բայդեն չեմ ասում, ասում եմ Բայանդուր Պապիկ, որովհետև նա դարավ մեր պապիկը, ու այսօր ես կադրերը տեղադրեցի, կնոջ հետ քայլում էր, ու այդ Բայանդուրը, որ հայացել է, ռոմանտիկ է սկսել շարժ ու ձևը, սիրուն կզեց, ու սենց մի հատ սիրուն ծաղիկ պոկեց, ու նվիրեց կնոջը, շատ գեղեցիկ տեսարան, այո, արժանի էր կիսվելու, և ես կիսվեցի այդ տեսարժան վիդյոն իմ էջով։ Այդ բացում արեցի դեպի Ամերիկա, հիմա մի հատ էլ խոսանք Ամերիկայի և Հայաստանի և Ռուսաստանի մասին, որովհետև այս մասով խոսացել ենք ու ամեն անգամ խոսալու ենք Ժորժյան, որովհետև շատ կարևոր է այս մասը, Հայաստանը գտնվում է ամենալավ դիվանագիտական հարթակում հիմա, բոլոր կողմից փորձում են բարեկամություն անել, իհարկե Ադրբեջանը, Թուրքիան, նրանք թշնամիներ են, թշնամաբար են միշտ եղել վարվել և թշնամաբար են վարվում են, մնում են, բայց մնացածը փորձում են ընկերություն անեն Հայաստանի հետ։ Դուք երևի կադրերը տեսաք, երբ Փաշինյանը գնացել էր Կազան, Ռուսաստան, տեսաք, որ ոնց ընդունեցին, ինչ ձևով են նայում, հասկանում եք, ուրիշ ազգերը, թեկուս Հոլանդիայում, ես հոլանդացիների հետ, որ խոսում եմ, հիմա նրանք տեղյակ են այդ պատերազմի առումով, 24-ի տեսել են, նրանք մեզ նախանձում են, հասկանում եք, որ այդպիսի վարչապետ ունենք, այդպիսի մարդ ունենք, շատերը չեն հասկանում, թե կուստեղ, որ ոնց կարող ես վարչապետ լինես այդ երկրներում ու կաշառք չվերցնես, որտեղ երբ իրանց հետ խոսում ես, այդ երկրների անունը տալիս ես սովետական, Հայաստանի մեջ է, ասում են, դի կաշառք, կաշառք, բոլորը կաշառք են վերցնում, մեծից փոքր, բայց իրանց համար զարմանալի է, որ ոնց է, որ Նիկոլը կաշառակեր չի, ու նրանք նախանձում են մեզ, իսկապես նախանձելու բանը։ Տարածաշրջանի վիճակը Հայաստանի և տարածաշրջանի շատ լուրջ է, այն բանով, որ լուրջ լավ Հայաստանի համար, լուրջ վատ Թուրքիայի և Ադրբեջանի համար, երեկ չի առաջ օրը ձեր հետ խոսալուց
Life-ի ժամանակ արդեն բացատրեցի, որ Պարսկաստանը շատ ուժեղ դիվանագիտություն ունի, Թուրքից ուժեղ, շատ ուժեղ ձևով են աշխատում, որ այդ Զարիֆի այդ զեկույցը, որ նա արել էր ինտերվյուն, դա պատահականություն չէր, որ դուրս եկավ։ Իրանը ընտրեց Ամերիկայի կողմը, դա այդ ընտրությունը նրան տվեց Հայաստանը, նորից դա ասել եմ, չէ՞ ձեզ, Ժորժ ջան, տեսեք, Հայաստանը, ինչպես 1700 տարի առաջ, ինչպես 1000 տարի առաջ, ինչպես 100 տարի առաջ, Հայաստանը այն երկիրն է, ու հայրենի ժողովուրդն են, որը մարդկության, համայն մարդկության ու մոլորակի մակարդակը բարձրացնում է, հենց հայ ազգը, հենց Հայաստանը։ Հիմա նույն բանը կատարվեց այնտեղ։ Պարսկաստանի Ամերիկայի կողմ գնալը հնարավոր դարձրեց Հայաստանը, եւ Հայաստանը դա արեց։ Հենց Նիկոլի ժամանակ, հենց Նիկոլի դիվանագիտությունը։ Պարսկաստանը հենց այսօր ստորագրելա, որ որոշ շպիոններ ունի Ամերիկայի, նրանց բաց թողնի, Ամերիկան բաց է թողնելու պարսկական այդ փակված այդ հաշիվները եւ որոշ մարդկանց այդ բաներ, արգելվածությունները նրանց դիմաց, դա իա բաց թողնելու, այսինքն Ամերիկան եւ Պարսկաստանը դաշինք են կապում, դաշինք են կապում Ռուսաստանի դեմադա լինելու, ավելի հստակ, եթե Հայաստանը իր պոզիցիան պահում է Նիկոլը, նա թշնամբաբար չի բարվում ռուսերի հետ, Նիկոլը միշտ ասում է ռուսերը մեր ընկերն են, ամերիկացիք մեր ընկերն են, ֆրանս, ու ճիշտ է անում, բայց Պարսկաստանը հստակ ընտրեց կողմ եւ գնաց ամերիկացիների կողմը։ Հասկանում եք, դա հենց այն ճնշումն էր Իսրայելի առումով, որ հիմա Իսրայելին ընդհանրապես ոչ մի արգումենտ չկա, ոչ մի բան չկա, պատճառ չկա, որ հայոց ցեղասպանությունը Իսրայելը չընդունի։ Միակ բանը, որը կար, դա այն էր, որ հայոց ցեղասպանությունը կամ Հայաստանի ուժեղ լինելը դա մեզ չի նպաստում, որովհետև նրանք Պարսկաստանի զինակիցն են, իսկ Պարսկաստանը Իսրայելի համար մեկ թշնամին էր, որը այսօրվանից օրինական արդեն փոխվեց։ Պարսկաստանը Իսրայելի թշնամին չի։ Եվ շուտով դուք կլսեք, որ Իսրայելի եւ Պարսկաստանի հարաբերությունները, որը 30, ինչ եմ ասում, 30-40 տարի վատ է եղել, 79 թվից, 80 թվից, 81 թվից շատ վատ վիճակ, հիմիկվանից կարգավորվել է։ Ու դրան էլ հենց նպաստում է Հայաստանը։ Իսրայելը ճշմարտ տակ է հիմա, որ հայոց ցեղասպանության փաստը ընդունի, եւ դա նա անելու է, ուրիշ ճար չունի։ Իսրայելը, ինչպես Հայաստանը Ռուսաստանի զինակիցներ եւ Ռուսաստանի փոքր եղբայրներ, Իսրայելը Ամերիկայի փոքր եղբայրն է։ Ամերիկան Իսրայելին երբեք չի թողնի, չի թողնի, որ նրան ճնշեն, նեղացնեն, փոքրացնեն, բայց Ամերիկան հստակ ասեց, մենք ենք մեծը, դուք պետք է անեք այն, որ մենք ուզում ենք, մինիմալ պիտի խորհրդակցվենք, բայց ձեր ուզածով չի լինել։ Իսկ Ռուսաստան, ասել եմ ձեզ, նա սխալ թույլ տվեց, այտենց բան չկա աշխարհում, որ քո զինակցին ժերտվա տաս, վարի տալ տաս, ինչա ինչ-որ մի տեղ տարածաշրջանում ուժեղանաս եւ ինչ-որ մի հատ ուրիշ ուժի հետ կարողանաս առաջ գնաս, առաջի հաղթանակը կտանես առաջի պատերազմը, բայց դրա հաջորդ քանի հատը պարտվելու ես, որովհետև բոլորը թռնելու են քո գրկից, Պարսկաստանը ձեզ փաստ, ու կտեսնեք հենց այն Ղրղզստան եւ Տաջիկստան այդ պատերազմները, որ լինում է, Ռուսաստանից տիրույթից դուրս գալու փորձեր են նրանք։ Հիմա գերիների հարցով, տեսնում եմ, որ գրել եք գերիների հարցով, էլ գերիների հարցով Ռուսաստանը փորձել է, դա ասել եմ ես սկզբուց, եթե Ռուսաստանը ուզենար, գերիներին օր առաջ կբերեք, բայց հիմա Ռուսաստանն էլ է տուպիկի մեջ, հիմա Թուրքիան ու Ադրբեջանը օգտագործում են Ռուսաստանի դիմաց, այսինքն եթե Ռուսաստանը ինչ-որ բան չի ուզում անի, ասում է արա, թե չէ, Ամերիկային կհրավիրենք ու այդ գերիները կասենք Ամերիկան ազատել, Ամերիկան էլ պատրաստ է, ասեց, մենք կլուծենք գերիների հարցը ֆրանսիացիների հետ,
Դա Ռուսաստանը այդ escape-ը ունի։ Նրանք կարող են Մինսկի խմբի կողմից երեքով նորից միանան, բայց եթե Ռուսաստանը դա անի, նա թողնում է Թուրքիային։ Իսկ եթե Թուրքիային թողնում է, Թուրքիան կարող է հայտնվի Ամերիկայի գիրկը, բայց Հայաստանը արդեն տվեց, Պարսկաստանը տվեց, Ադրբեջանը Թուրքիան գնաց գնում է, Ռուսաստանը մեծ հաշվով պարտվում է ժողովուրդ ջան։ Դիվանագիտական հարցով իհարկե։ Նենց որ այս աշխարհի այդ տարածաշրջանի խաղերը շատ կարևոր է եւ մենք ասել եմ ձեզ ամեն օր նորություններ ա լինելու, ամեն օր մեծ-մեծ քայլեր են լինելու։ Այս Իսրայելի հարցը, որ ձեզ ասեցի, Պարսկաստանի, սա մի հատ ահռելի մեծ էր այսօր։ Ձեր երևի ուշադրությանը վրիպել ա, չեք նկատել, բայց ես հիմնականում սենց բաները հետևում եմ, խոսում եմ, բայց մի օր, երկու օր հետո սրա մասին կսկսեն խոսալ։ Ձեզ ասեմ, ժողովուրդ ջան, հիմա երեքի առաջի օրը վիկենդա, չէ՞, շաբաթ կիրակի, բայց հենց հիմա որոշ հզոր երկրների կողմից քարտեզներ ա գծվում այնտեղ։ Թուրքիան կիսում են։ Քուրդիստանի քարտեզ ա գծվել, նոր Քուրդիստան։ Քարտեզը գծելուց հաշվի են առել Հայաստանի Վիլսոնյան սահմանները։ Հասկանում եք ինչ է կատարվում։ Քարտեզ են գծում քուրդերի համար։ Ու ասում են սենց մի գծեք, դա հայկական հողեր ա։ Միարժամանակ Ամերիկայում արդեն մեծ մասշտաբով պատրաստվում են քեյսեր, գործեր, որը պետք է դատարաններով անցնի Ամերիկայի, ամերիկան ընդունես ցեղասպանությունը։ Կանցնի դատարաններով եւ հայրը հայտ կներկայացնեն, որ նրանց պապերը, պապիկը, պապիկի հայրը, պապիկը ունեցել են հողեր, ունեցել են գործարաններ եւ այդ հայցով Ամերիկայի դատավորը երբ ասեց այո, նա նրանցն է եւ փոխհատուցում պետք է լինի մինիմալ, նրանք դիմում են ինտերնացիոնալ հարթակներին։ Իսկ երբ ինտերնացիոնալ հարթակներին դիմում ես, նա մենակ չես դիմում, որ ես այնտեղ ապրանք ունեմ, սա կարդում են, բացահայտվում է, բայց ո՞նց է եղել, որ քոնն է ցեղասպանություն է եղել։ Հասկանում եք։ Միչև ՄԱԿ-ի մասշտաբով պատրաստվում է, որ այդ ցեղասպանության հարցը առաջ տանի։ Նենց որ Հայաստանի վիճակը շատ-շատ լավ է, դիվանագիտական առումով մեծ առաջընթացներ են լինելու, գալացող երկու տարվա ընթացքում միջև 23 թիվի վերջը լինելու է բերքաբեր եւ շատ լավ Հայաստանի համար։ Իսկ ինչ վերաբերվում է այդ 5 տարվա պատմությանը, որ 5 տարի այդ հրադադարը, ձեզ ասել եմ, 5 տարի չի, ինչքան Բայդենը ուժի մեջ լինի, շնորհակալություն։ Ժորժ ջան, թե ես եկավ, չայես եկավ, այսօր ես էներգիա նորից ստացա։ 4 տարի Բայդեն, դա մեզ ուխուտ է լինելու։ Բայդենը տարիքով մեծ է, ես շատ եմ ուզում, որ ինքը ոչ մի բան չլինի նրա հետ, որ ինքը սաղ մնա ու շարունակի, բայց անհանգստանալու ինձ ընդհանրապես բան չկա, որովհետև մենք ունենք շատ լավ ստրախովկա, Ամերիկայի երկրորդ մարդը, դա մի հատ կին է, որը կնստի Բայդենի տեղը, եթե աստված որչանի Բայդենը մահացավ, նա ավելի հայամետ է, քան թե Բայդենը։ Իսկ հայամետ ասելով չի նշանակում, որ նա միայն հայերին սիրում է, դա նշանակում է, որ նա այդ լուծումը հարցերի Ռուսաստանի հետ տեսնում է Հայաստանի հզորացման մեջ։ Մենք պետք է մեր ոտի վրա կանգնենք։ Ես տեսա, ինչ որ մեկը գրել էր, հայը պետք է Իրանով կանգնի։ Այո, դուք երևի նոր եք մտնում իմ լայվ, նոր եք տեսնում, բայց ես միշտ բղավել եմ ու ասել եմ, որ հայը հային մենակ առանց օգուտ, առանց շահի կարող է օգնի։ Հայը հային կօգնի, ուրիշ ազգերը դա անում են, երբ մենք նրանց պետք ենք, ու մեզ պետք է կար սարքենք նրանց համար, որ նրանք օգտվեն մեզնից եւ մենք էլ օգուտ քանք, այն որ ասում է win-win, անգլերեն եւ հոլանդերեն, հաղթել, հաղթանակ եւ հաղթանակ, շահ-շահ երկու կողմից։ Այո, այդպես էլ պետք է լինի ու այդպես էլ կանենք։
Երկու օր առաջ նորից թե երեք տեղադրել էի պարոն Փաշինյանի տղայի վիդեոն, որ ինչ որ մեկը բանը նյութեր, որ ինչ որ մեկը նկարել էր, ասում էր հլը նայեք, էսի մեր վարչապետի տղեն գարեջուր ա լցնում, աշխատում ա տեղ, ամաչում եմ ես։ Ինչ որ դե ասացի, որ ես Աշոտը շատ լավ մարդ ա, շատ լավ տղայ ա ու իսկապես հարգում եմ նրան, որ հասարակ գործանում եւ ոչ մի հայկ Հայաստանի քաղաքացուց լավ տղա չի իրան կարծում, բայց ինքը մենք շատ լավ գիտենք, որ համ լավ տղայ ա, համ էլ լավ զինվոր եւ հրամանատար ա եղել եւ շատ լավ պաշտպանել ա հայրենիքը, համես մարդ։ Բայց տեսա, որ շատեր ասում են, սա Աշոտը չի, սա Աշոտն ա։ Ժորժ ջան, այդ վիդեոն կարևոր չի, Աշոտն ա, Աշոտը չի, ասենք մյա թիթեռնիկ լիներ, ասեին Աշոտ, բայց հիմա խոսքը գնում ա Աշոտի մասին, իսկ եթե մեկը կարծում ա, որ Աշոտն ա, ասում ես ինչ վատ ա, որ Աշոտ սենց գործ անում, դրա մասին ա խոսքը։ Ու ձեզ պետք ա ասեմ, որ դա իսկապես Աշոտն էր, որովհետև հիմա շատ մարդիկ է տեղը ճարել են, որ Աշոտը աշխատում ա ու նկարվում են նրա հետ ու վիդեո են անում ու ուղարկում են, ինձ էլ անձնական ուղարկեցին Աշոտի հետ, ու ես ձեզ վստահեցնում եմ, եթե ես Հայաստանում լինեմ, հարցը փորձելու եմ Աշոտին էլ հանդիպեմ եւ նրա հետ զրուցանեմ, որովհետեւ այդ մարդու հետ հենց երկու բար փոխանակելը իմ համար դա արդեն հաճելի է, ոչ միայն հաճելի է, ես ինձ լավ եմ զգում, եւ ասում եմ բարձր եմ զգում որպես մարդ, ոչ թե Նիկոլի տղա, որպես մարդ, որպես հրամանատար, որպես համես մարդ, որպես խելոք մարդ, հայ տղա, հայ մարդ։ Ժորժ ջան, ես հիմա մի ժամ ու կեսից ավելա ասած խոսում եմ, ձերը չփում եմ, բերեք ավելա մի հատ կարդամ, տեսնեմ ինչ եք գրել։ Հալալա Աշոտին, բրավո, Նիկոլ Ամարևյան ուղերձում ասես 21 թվին մեր լույսերն էլ կվառեն, հիշում եք։ Ռուզանա ջան, այո, դիվանագիտական առումով եւ էկոնոմիայի առումով ես հիմա ձեզ մի հատ բան եմ ուզում ներկայացնեմ, Ժորժ ջան, նրանք որ չգիտեն կամ չեն տեսել, չեն հասրել կարդան, երկու բան եմ ուզում ձեզ ձեր ուշադրությանը ներկայացնեմ։ Առաջինը նաեւ որ էկոնոմիկայի առումով ուրեմն Հայաստանի կարդամ Վահան Քերոբյանի գրածը, դա այդ նախարարն է մինիստրության, ուրեմն ապրիլ ամսին գումար է գործարանների հարկերը, բաները, բյուջեն, որ ներս է մտել երկիր Հայաստան, ուրեմն դրա մասին է գրում, 2021 թվականի ապրիլին հավաքագրվել է ռեկորդային հարկային եկամուտներ, ուրեմն եկամուտը, որ երկրի եկել է, ռեկորդային է, սենց բան չի եղել Հայաստանի պատմության մեջ։ Հիմա ուշադիր լսեք ինչ գումարի մասին է խոսքը, 180 միլիարդ դրամ, հասկանում եք ինչքան փող է, 360 միլիոն դոլար, 360-70 միլիոն դոլար փող է մտել բյուջե։ Հիմա դուք երևի ես, որ ես հիմա սա ասում եմ, այ հիմա երևի կպատկերացնեք դուք ես ինչ էի ասում, երբ ասում էի, որ մենք հասկանանք ու պատկերացնենք ինչքան փող են գողացել ես վերջի 28 տարին, 25 տարին, 20 տարին, վերջի 10 տարին, գժվելու բան է, պատկերացնում եք 360 միլիոն դոլար փող ա եկել ապրիլ ամսին, եկել ա ներս մտել ա բյուջե, հարկերից, այդ բաներից, երկրի բյուջե ա մտել։ Մենք բոլոր այդ 44 օրվա պատերազմի ժամանակ հետո սփյուռքով բան հավաքեցինք, 260 միլիոն փող հավաքեցինք, այդ հզոր 7-8 միլիոն սփյուռքի հայրով այդքան փող հավաքեցինք, տեսեք հիմա երկիրը երկիրա մի ամսում 360 միլիոն փող հավաքեցինք։ Ի հեճուկս բազմաթիվ ամեն ինչ վատա ու ոչ մի ներդրում չկա ասողներին Հայաստանի ազատ և համակարգային կոռուպցիայի չունեցող տնտեսությանը արագ շտկում է մեջքը, դա բնավ չի նշանակում, որ տեմպը թուլացնելու իրավունք ունենք, հակառակը պետք է սանձել, ալեքնուս սլանալ առաջ։ Ժորժ ջան,
ամեն ինչ շատ լավ վիճակում է, ներսում եւ դրսում։ Մի փոքր ժամանակ է պետք, իսկապես մի փոքր ժամանակ է պետք, որովհետեւ այս ղեկավարությունը որ կա չստացավ այդ ժամանակը։ Կորոնան այնտեղից, պատերազմը այնտեղից, բայց հիմա մի հատ տեսեք ինչա կատարվում։ Հասկանում եք այդ կոռուպցիա, տեսեք Պետրոսը որ ասում էր կոռուպցիա չկա, համահամերա չկա։ Ճիշտ ասում է մարդը։ Ցանկացած բնագավառում որ տարածում են լավ չի կոռուպցիա հլը կաբար չնչինա, այնքան է քչացել որ եթե համեմատում ես ինչքան կարող հիմա, կարող ենք ասենք չկա։ Իհարկե ամեն երկրում կա կոռուպցիա, Հոլանդիայում էլ կա։ Բայց համեմատես հների ու հիմա երկիրս երկիրա դառնում։ Բյուջեն փող է գալի ու չեն գողանում, տրամադրում են։ Ասֆալտ են փռում, այդ թունելներն են լուսավորում, մարդկանց համար են տրամադրում։ Դաշտեր են տնկում, գործեր, ամեն ինչ արվում է, Ժորժը, մի փոքր ժամանակ, ես ձեզ խնդրում եմ, մի փոքր համբերություն ունեցեք։ Մի փոքր լավատես եղեք, ամեն ինչ լավ է լինելու։ Հիմա սա ասեցի, մի հատ էլ ձեր համար ուզում եմ կարդալ, մանավանդ իմ քույրերի եղբայրների համար եմ կարդում, ովքեր տարիներ առաջ, 20, 30, 10 տարի առաջ, թեկուզ 5 տարի առաջ արտագաղթել են Հայաստանից եւ եկել են Եվրոպա կամ ուրիշ երկրներ, Ռուսաստան կամ ինչ-որ ուրիշ տեղեր, մանավանդ այն մարդկանց համար եմ սա ուզում կարդամ, ովքեր փախել են Հայաստանից, արտագաղթել են, փախել են, կամ փախել են, չեն գնացել Հայաստան, եկել են ստեղ որպես ես։ Եթե իմանայի Հայաստանում լավ էր կամ ավելի լավ էր, ես դա չէի գա կգնային դե։ Մենք փախել ենք, եկել ենք ստեղ, բայց հիմա մարդիկ կան ասում են, գիտեք ինչ, Քոչարյանը ավելի, ես ցենեմ տալ, Հայաստանում լինեին ցեն կտամ Քոչարյանի։ Հատուկ այդ մարդկանց համար մանավանդ ուզում եմ հիմա կարդամ Արման Բաբաջանյանի երեկվա պոստը, որ աշկովս ընկավ։ Լսեք էս մարդը ինչ ասում, որպեսի պարզ լինի Հայաստանի Հանրապետության անկախացումից հետո ըստ տարիների Հայաստանի Հանրապետության բնակչության միգրացիոն մնացորդը, հրապարակում եմ 1992 թվականից մինչև 2020 թվականի տվյալները եւ յուրաքանչյուրը թող որոշի, որ նախագահի կամ վարչապետի պաշտոնավարման շրջանում որքան է եղել բնակչության միգրացիոն մնացորդը։ Այսինքն ինչ է ինքը հրապարակում, ես ձեզ բազմիցս ասել եմ, հայոց երկրորդ ցեղասպանության, սպիտակ ցեղասպանության թվերն է հրապարակել։ Ուրեմն Հայաստանից արտագաղթել են, որից մեծ մասը փախել են, ասենք ասեմ, 1992 թվականին 214,000 մարդ, 1993 թվականին 138,000 մարդ, 1994 թվականին 122,000 մարդ, 1995 թվականին 35,000 մարդ, 1996 թվականին 26,000 մարդ, ու այդ հազարավոր մարդիկ, տասնյակ հազարավոր մարդիկ շարունակվում են մինչև 2019 թվականը, որը նվազում է, եւ 2020 թվականին արտագաղ չի եղել, եղել է 3,3 հազար բնակչության աճ, որը ես շատ լավ գիտեմ, հենց Հոլանդիայից շատ մարդիկ վերադարձան Հայաստան, երբ Նիկոլը եկավ։ Առաջի տարին, երբ 2008-ից արդեն կար, արդեն մենք տեսնում էինք, որ լավացել էր Հայաստանը, մենք զգում էինք, ստեղի ճանապարհները բացվեց։ Եթե մենք առաջ փորձում ենք ծաղիկ, օրինակ, ուղարկեինք Հայաստան, փչացնում էին ծաղիկը ճանապարհին, սահմանին, ասում էին, դուք չգիտես թե ով իրանք ունի ծաղիկը բերի։ Մենակ Վանեցյանի հերը, դու ինչի ինչ ռիսկ ես արել բերել ես։ Միտումնավոր փչացնում էին ծաղիկը, որ բիզնեսը բարի տա։ Բայց մենք հասկացանք, որ դա չկա արդեն, բացել են երկիրը, երկիրը սկսեցին ժողովուրդը արտահանել Հայաստանից էստեղ, ստեղից ապրանքներ այնտեղ, մարդիկ գնացին այնտեղ ապրեն։ Ես ծանոթ ունեմ շատ լավ աղջիկ կին, որը պլանավորել էր, որ այս տարի գնար Հայաստան, անցած տարի նույնիսկ այնտեղ ապրեր, ուղղակի պատրաստ անով հետաձգվել է, նորից նա մտածում է, որ այս տարի գնալու է Հայաստան, ապրի, գնա, հետ գնա ստեղից Հոլանդիայից, շատ լավ կյանք ունեն էստեղ, բայց գնա այնտեղ ապրի։ Եմկան ասում է 2013 թվականին եմ եկել, 2013 թվականին Եմկա ջան արտագաղթել է 24,4 հազար մարդ Հայաստանից,
Ու ցանկացած այդ տարել թվերին ես ձեզ կարող եմ ասեմ, քանի տասնյակ հազար մարդ են փախել Հայաստանից, որտեղ դա փախուստ է, ժողովուրդ ջան, մի տեսակ։ Ճիշտ է, մեզ չեն կրակեսփանեն, որ փախել ենք, բայց հոչ ենք եկեստե, որ այդտեղ լավ էր, բայց ուզեցել ենք ավելի լավ ապրենք, այդպես չի եղել։ Մարդ պետք է առնվազն ապուշ կամ հոգեկան լինի, որ իր երկիրը, իր հարազատ երկիրը նորմալ կյանք ունենա, թողնի գնա ուրիշ տեղ ապրի։ Դրտված, ես չեմ ասում աշխատանքի առումով, սիրո առումով հանդիպելա բրազիլացու գնացել այնտեղ, դա հասկացանք, բայց դա մի հատ չնչին տոկոս է, մեծամասնությունը արտագաղթել են մարդիկ անճարությունից։ Ժորժան, այս երկու մասերը ուզում եմ ձեզ ներկայացնել, շատ հետաքրքիր է, իմիջիայլոց Արման Բաբաջանյանը, ես նրան հետևում եմ, դա շատ ուժեղ տիպ է, այս մարդը ոչ միայն այդ գրագետ ձևով էլ խոսում է ինքը, դա շատ լավ է իհարկե, բայց այս մարդը նստել էլ է, այն ներսում էլ իրան շատ լավ է պահել, ուժեղ է պահել։ Այս մարդը շատ ուժեղ դիսիպլինա ունի և հոգևոր զարգացում ունի, շատ ուժեղ մտավորել ուժեղը։ Ես այս մարդուն տեսնում եմ Հայաստանի Հանրապետության կառույցներում, ազգային ժողովում սենց տենց հիմա էլ կա, բայց ավելի բարձր տեղերում եմ ես նրան տեսնում։ Այ խոսում ենք ինչ-որ Հայաստանի նախագահի պաշտոնի մասին, ես ասեցի, որ ինչ-որ մարդկանց չեմ տեսնում, ես այ Արմեն Բաբաջանյանին տեսնում եմ այդ կարգավիճակում։ Ես Արամ Սարգսյանին էլ եմ տեսնում այդ կարգավիճակում հիմա, ինչ-որ միտեղ, բայց կապրենք կտեսնենք։ Իսկ այն հարցը, թե այս մարդիկ ընդդիմություն են լինելու, ես հույսով եմ ոչ, ես հույսով եմ և Արման Բաբաջանյանը, և Արամ Սարգսյանը, և Շիրինյանը, իմ քայլի հետ, Փաշինյանի հետ կհամագործակցեն, միասին ղեկավարություն կկազմեն և կկառավարեն երկիրը։ Այո, ինչու ոչ, որովհետև նրանք հիմա առողջ ընդդիմություն են, նրանք դեմ են Փաշինյանին, ընդդիմադիր են, սենց ասեմ, բայց առողջ ձևով, չեն քլնգում անկապ, սրանք եթե քլնգում են փաստերով և լուծումներ են առաջարկում, ռեալ լուծումներ։ Ես սիրում եմ այս մարդկանց։ Այն երկիրը, որ առողջ ընդդիմություն չունենա, այն երկիրը, որ ընդդիմություն չունի, այն ղեկավար, այդ երկիրը վարի է գնալու, ժողովուրդ ջան, ընդդիմություն պետք է լինի, ընդդիմությունը հենց այն ինստրումենտն է, որ ղեկավարությունը չի թույլատրում, որ նա թուլացնի սանձերը։ Առողջ ընդդիմությունից լավ բան չկա։ Իսկ ոչ առողջ ընդդիմությունը ոչ լինի, թալանչիներ են և ապիկար մարդիկ, որոնք բախտի թե բարեկամի կողմից հայտնվել են այդ կառույցներում, որոնց մենք օր առաջ պետք է կորցնենք, պետք է հանենք։ Ճիշտ մարդիկ, ճիշտ տեղերում, դա է ֆորմուլան։ Էմկան ասում է, Էդվին ջան, Արայիկին վստահում ես, Հովանիսյան։ Էմկա ջան, ճիշտ ասած, Արայիկ Հովանիսյանին չեմ իմանում ու մասին է խոսքը, բայց կնայեմ մի հատ։ Բայց եթե մի հատ գրես Արայիկ Հովանիսյանը ով է, ինչանցու է, այ կարող եմ պատասխանեմ։ Արման Բաբաջանյանը պետք է լինի գերագույն դատախազ, մեկ տարվա մեջ Հայաստանը կլինի հզոր։ Պետրոս ջան, ես տեսնում եմ, այո, ես այդ մարդուն տեսնում եմ, այդպիսի կարևորագույն այդ պաշտոններում, ես տեսնում եմ նրան։ Այդ մարդը համ կարող է, համ այդ հոգեբանական այդ իր մակարդակը, իսկապես այդ մակարդակի է, նա կարող է դա անի։ Լևոն Շիրինյան, Ռուզանյան ջան, այո, Շիրինյանը շատ ուժեղ քաղաքագետ է, ուղղակի Շիրինյանի առումով, ասենք ես չեմ տեսնում Շիրինյանին, այո, օրինակ որպես պրեզիդենտ, այն նախագահ։ Այդ մարդը ասենք ես շատ ուժեղ հատկություններ ունի, որտեղ քվալիթիս ունի, բայց ճիշտ մարդը ճիշտ տեղում կարող է լավ աշխատանք տանի, ուղղակի պետք է տեսնենք, ինքն էլ պետք է ուզի, մեր մենք ոչ ենք որոշելու ես ու դու կամ թեկուս Փաշինյան չի որոշում ինքը որտեղ լինի, պետք է իրար մեջ
ու ասենք ճիշտ որոշում արվի, այդ մարդիկ իրենց տեղը դնեն, տեղը լինեն։ Նոնան ասում է, ես եմ Արցախից, Նոնա ջան, ես արցախցիներին շատ սիրում հարգում եմ ու բազմիցս ասել եմ, որ հենց արցախցիք, հասարակ արցախցին ավելի վատ ձևով թալանվել և խոշտանգվել է այդ կլանների կողմից։ Իսկ Արցախը մենք շատ լավ գիտենք, որ միշտ Արցախում ապրել են հայեր պատմության առումով, եթե նույնիսկ Հայաստանում, եթե նույնիսկ Երևանում մի հայ չի եղել, որ այդ ժամանակ եղել է, որ տեղափոխել են, հետո հետ են բերել, Արցախում միշտ եղել են հայեր։ Ես իմ հորական տատիկի կողմից, իմ տատս ծնվել է Շուշիում։ Ես միշտ լսել եմ, տատս ասում էր, դրախտը դա Շուշիում է, դրախտը դա Արցախում է։ Միշտ ասում էր, փոքր ժամանակ հիշում էր, ասում էր, մենք եթե գնում էինք անտառ, ինչ ցանկացած բան, գետնից, խոտերից բռնած կարող էիր ուտել, այնտեղ սովաշ չես մնա, ասում էր, դրախտ է։ Մենք Արցախը պետք է միշտ սիրենք և հարգենք, լավ արցախցիներին սիրենք, հարգենք, բոլոր հայերին իհարկե, կապ չունի Արցախ, թե Գյումրի, թե ամեն տեղ ունի իր այն համուհոտը, բայց լավը մնում է լավ, վատը վատ, վատերին մերժենք, լավերին սիրենք և հարգենք, ժողովուրդ ջան։ Ռուսանան ասում Արցախի նախագահի նկատի ունես։ Արայիկ Հարություն, եթե Արցախի նախագահին նկատի ունես, հա, ճանաչում եմ, իհարկե, նրան ճանաչում ենք, պատերազմի ժամանակ ավելի շատ հայտնի եղավ Կոֆեի բաժակով, և մենք բերեք չմոռանանք, որ այդ մարդը մի հատ շատ դժվար միջավայրում է գտնվում, պատերազմի ժամանակ բոլորը նրան սիրում էին, ինկլուզիվ ինձ, ես, բոլորը հարգում էին, պատերազմից հետո պատերազմը որբ է, երբ պատերազմը պարտվում ես, շատերը թողնում են, շատերը դեմ են կանգնում, և մենք իմացանք, որ Վիտալի Բալասանյանը երբ այնտեղ գնաց, ուժը գնաց Վիտալիի մոտ, և ուրիշները, այդ կլանները այնտեղ հլկան, արայիկներ ինչ-որ բաներով, քաղաքական առումներով ինչ-որ բաներ փոխվել է, ինչ-որ ուրիշ ձևա շարժվում կամ ինչ-որ բաներ անում, որ մենք ճիշտ չենք համարում, բայց իմ կարծիքով որպես մարդ, իմ կարծիքով Արայիկը վատ մարդ չի և վատ ինտենցիա չունի, բայց կապրենք, կտեսնենք, ժողովուրդ ջան, ապրել է պետք, պետք է մի քիչ ժամանակ տալ, որովհետև Արցախը ոչ միայն այն մասն է եղել, որ պատերազմը Հայաստանի հետ բանակ չէ, ոչ, այնտեղ պատերազմ է եղել, հասկանում եք, մարդիկ կանգնած են, եղել խկցել են գլխերին, սպանել են այդ բոմբերը, մենք Հայաստանում, հա, ասում ենք, վատ ամեր երեխեքը բան, բայց Հայաստանում հո պատերազմ չի եղել, այնտեղ շատ մեծ դժբախտություն է եղել, տեսել են, հասկանում եք, մի մարդ, դուք պիտի հասկանաք, եթե դուք կանգնում եք, միտեղ տեսնում եք, ինչու մեկը ձեր կողքը մահացել է, մեր մոտ տանում են այդ մարդում, որ տեսել է, թե կուզ մեկը հանգել է, մահացել է այս փողոցում, տանում են հոգեբան են տալի, բան են անում, թե ծոներ բան է տեսնես, որ մեկը մահացել է։ Արցախի ժողովուրդը 44 օր մահ, արում, ինչ ասես, որ չի տեսել այդ խեղճ ժողովուրդը։ Այն մարդկանց մասին է, ովքեր այնտեղ են եղել, ոչ թե դրանք, որ փախան գնացին կաֆեներում Երևան մնացին, հարցը դրանում չի, ես դրանց մասին չեմ խոսում, ես երբ ասում եմ Արցախցի ժողովուրդ, ես նկատում եմ մաքուր լավ Արցախցին, լավ ժողովուրդը, որը մեծամասնությունն է կազմում, ցավոք սրտի, թալանված, էլի անապահով աղքատ մարդիկ, հասկանում եք։ Ես Արայիկի դեմ այնպես վատ բան չունեմ, որ ասեմ, այսպես վատ բան արեց կամ վատ մարդը։ Ընտրություններից հետո Արմեն Սարգսյանի նախագահի ժամանակը լրանում է, Երազիկ ասում է, դա շատ լավ է, Երազիկ ջան, հույսով եմ նա կվերադառնա իր հայրենիք, Անգլիա, և այնտեղ մարուժնի վաղպաղակ կուտի, հերիքը Հայաստանի մարուժնիները գերավ։ Երազում եմ, որ Հայաստանում աշխատանքի տեղեր շատ լինեն, գնամ հետ իմ հայրենիք, մեր հողն ու ջուրը ուրիշ է։ Ռուսանան ջան, այո, աշխատատեղեր, զարգացում, երկիրը պետք է սարքենք, որ բոլորս ուզենք այնտեղ հետ հանք։ Տեսեք, մենք ինչ ենք ասում, ասում ենք,
Ես շատ եմ տեսնում, էլի վերադարձեք կամ գնացեք կամ ասում են ամուսնացեք, երեխեք ունեցեք, այ մարդ ասելով չի։ Մենք այնպես պիտի անենք, բոլորովս այնպես անենք, ոչ թե մենք ասենք, գանալ մեզ խնդրեն։ Ես գնամ դեսպանատուն, խնդրեմ, ասեմ, խնդրում եմ, ինձ թողեք, ինձ ասեն չէ, չէ, հերթա, պիտի 3 տարի սպասես։ Դա է իմ երազած Հայաստանը։ Ու դա լինելու է, իմ ուղեղի մեջ կա դա, իմ խոսքերի մեջ էլ կա, իմ գործունեության մեջ էլ կա, ես անում եմ ամեն ինչ իմ ուժերի չափով, եմ որ ասում եմ փոքր է, բայց իմնա, համ մտածելակերպը կարող է փոքր է, բայց իմնա, հա իմ գործերը, բայց իմ փոքրիկ մասնիկ անում եմ, որովհետև ես դա տեսնում եմ ու հավատում եմ այդպես լինելու է։ Հայաստանի ապագան պայծառ է, ես ձեզ ասել եմ, Արցախ Հայաստանը եւ վերջ, երբ ես խոսում եմ Հայաստանի մասին, խոսում եմ նույնպես Արցախի մասին։ Հենց Արման Բաղդասարյանի նման Բաղդասարյանի կառուցողական ընդդիմությունապետ մեր երկրին հգն ասում է, այո, շատ կառուցողական եւ առողջ ընդդիմություն է։ Հարությունյան Ջուլետան ասում է, Արայք Հարությունյան, այո, Շինյանը լավ մասնագետ է, Նոնան ասում է, համաձայն եմ Նոնա ջան։ Վիգեն ասում է, Ռուսնա Վարդանյան, Ռուսաննա Վարդանյան, Ռուսան ջան, եթե Փաշինյանը նստի եւ Նաֆյան արմախտիլ անի, ահագին արտասահմանցի գնա ու աշխատանք կդնի։ Վիգեն ջան, այո, շատ հիմա դա արդեն արվում է, շատերը անում են, ուղղակի գիտեք ինչ կա, անցած 25 տարվա պատճառով, այդ թալանչիների, այդ իրանց արած չարածների պատճառով, Հայաստանը աշխարհով մեկ հայտնի է որպես անվստահելի երկիր։ Տեսեք, Մեկդոնալդսը գիտեք որն է, աշխարհի ցանկացած տեղ կա, գնացեք Աֆրիկական, այն ամենահետամնաց երկիրը Մեկդոնալդս կա, Հայաստանում չկա, որովհետև Մեկդոնալդսը չի ուզում Հայաստան գա, ասում է անհապ ապահով է, մենք փողը դնելու ենք ու գողանալու են, թալանելու են մեր փողը, հիմա մենք փորձում ենք նույնիսկ Մեկդոնալդսին բան անենք տարբեր տեղերով, իմ ընկերը Ֆրանսիայում է փորձել, հիմա ինքը նայում է, եթերում կա, փորձել է, Գագոն Ծառուկյան 30 միլիոնի Ամերիկա փորձել են, այդպես 30 միլիոնով բան անեն, խրախուսեն, չեն ուզում, ասում են այդ երկիրը ապահով չի, ու հասկանում եք, մի երկիր, որը 28 տարի աշխատել այն ուղղության վրա, որ երկրին ցուստ է, ամեն ինչ արելա, որ ցուստ է, որ ստից անապահով երկիր է, մենք չենք կարող 2 տարում այդ մարդկանց համոզացնել, որ չէ փոխվավ, ժամանակ է մի փոքր պետք, ու այդ ժամանակը հիմա է, որովհետև այդ կորոնան ու պատերազմը այդ ժամանակը խլեց, բայց հիմա մենք ժամանակ արդեն ունենք, համ ժամանակ ունենք, համ սահմանադրական դատարանն ու օրենքն ենք փոխելու, համ Արմեն Սարգսյանն ենք փոխելու, համ այն հներին ենք փոխելու, չստերս բերելու ենք, հներին տանելու ենք, այդ հները հները գնալու են, ճարչուն են, ամենն էլ փոխելու ենք, լավ լինելու, բոլորն էլ ուզենալու են գնան Հայաստան ու բիզնես դնեն, ոչ միայն հայերը, դուրսից էլ առողջ այդպես կամպանիաներ կա, որ ուզում են Հայաստանում բիզնես դնեն, իսկ երբ բիզնեսներ դնում են, նրանց պետք է աշխատավորներ, մարդիկ, որ աշխատեն, իսկ երբ մարդիկ աշխատում են, ստանում են աշխատավարձ, ունեն բարեկեցիկ կյանք, շատ հարցեր լուծվում է, հասկանում եք, պիրամիդ է այդ Մասլովի, եթե մենք սովաշ չենք, եթե մենք տուն ունենք, եթե մեզ չեն ուզում սպանեն, եթե օրենք կա, բան, մենք արդեն զբաղվում ենք ուրիշ բան, գնում ենք գործի, գալիս ենք տուն, մտածում ենք այսօր երեկոյան գնանք թատրոն, մտածում ենք ասենք փող մի քիչ հավաքենք, գնանք Հոլանդիա, ասենք Էդվինի մոտ գնանք մի քիչ ման գանք, հասկանում եք, դա է իմ տեսած բարեկեցիկ Հայաստանը, որ մարդիկ ոչ թե մտածում են թե վաղը ինչ ուտեմ, այլ մտածում են վաղը ինչ նկարեմ, ասենք վաղը ազատ եմ, որտեղ գնամ, հանգստանամ, գնամ մի հատ Սևան լողանամ, հասկանում եք, դա է իմ ուզած Հայաստանը, ու Հայաստանում մարդիկ լավ պետք է ապրեն, հայ հենց Հայաստանում, իսկ դու գիտեք, երբ ասում եմ Հայաստան, Արցախը ներառվում է, ասեմ ավելին, Արևմտյան Հայաստանը, որը շուտով լինելու է անկախ եւ ավելի իմ ուզածով Հայաստանի մեջ, նայել Հայաստանի մեջ է, Արարատ-Սար, Վանալիջ, Ղարս, մի փոքր համբերություն, ժողովուրդ ջան։
Գագիկ ասում է, Էդվին, ասում են, որ քոչի ժամանակ Ղարաբաղցին լավ ապրել, դրա համար են նրան ուզում։ Գագիկ ջան, ոչ բոլոր Ղարաբաղցիկ։ Քոչարյանի ժամանակ պետք է ասես տեսնեք, երբ Քոչարյանը եկավ, նա իհարկե Ղարաբաղից եկավ, եւ հացանոտներ, բարեկամներ, շատ բաներ ունեն, ասենք այդ ընտանիքները, այո, լավ են ապրել, բայց այն Ղարաբաղցիկ, որ ես ճանաչում, ստեղ էլ կան շատ։ Էլի երկու մասով են, մի մասը էլի դեռ ունեն գեներալ, բան, այդ գեներալչիկներից բարեկամ բան, որին մենք շատ լավ գիտենք, փողով, մողով էլի թալանով, բայց մի մասը հենց այն ժամանակվանից փախ է եկել այստեղ։ Ու միջ օրս նրանք ասում են, հենց այնտեղ մենք Ղարաբաղցի ենք, բայց մեր կյանքը կերան հենց այդ կլանները։ Քոչարյանի ժամանակ, ժողովուրդ ջան, տեսեք Քոչարյանի իր ինտերվյուի ժամանակ, թե այս վերջերս ինտերվյուեր տվել, մի հատ հետաքրքիր բան էր ասել, ասել էր, ես որ լինեմ Հայաստանի վարչապետ, ես Հայաստանը սարքելու եմ շին հրապարակ։ Ինքը պոզիտիվ ձևով էր ասել, բայց ժողովուրդ ջան, իր ժամանակ հենց շին հրապարակ էր, էլի սաղ Քարուքանդ, միջև Սերժի ժամանակ էլ, միջև նորերը գալը, հլը հիմա էլ մի քիչ այդպես, բայց սարքում են։ Շին հրապարակ էր Հայաստանը։ Գյումրին, ես ասել եմ ձեզ, գյումրեցիներին ես մի հատ ուրիշ ձևի եմ սիրում, մի հատ ուրիշ թասիբով ժողովուրդ են գյումրեցիք։ Ես ուղղակի սիրտս տրաքում էր նայում էի Գյումրին, 20 տարի անցել էր երկրաշարժից։ Այդ երկրաշարժի քարերը, այդ տնակները, դոմիկները, բանը կային, մարդիկ վատ վիճակով էին ապրում։ Այսինքն ինչ, ոնց կարա տես բան լինի։ Մենք հո պատերազմ չունեինք, մենք հո ասենք սելավ չկար, չգիտեմ ինչ չկար, ասենք հասարակ երկիրը նորմալ ամեն ինչ էր, բայց մարդիկ թշվառ մի հատ երկրում էին ապրում ու խայտառակ մի հատ վիճակ։ Ես չգիտեմ Քոչարյանի ժամանակ ով է լավ ապրել, բայց ում որ խոսում եմ ստեղ, այդ 2010 թիվ, միջև այդ, ասենք, խայտառակ վիճակ, ինչ լավ ապրելու մասին է խոսքը։ Եթե ռեկեցոր էիր, եթե թալանչին էիր, այո, լավ ես ապրել։ Բայց ոչ մեկ չի ժխտում, մարդ ասում է Քոչարյանի ժամանակ, ասում է ես եմ արեմ, մեշոկներով փող եմ բերել, այո, եթե կարողացել ես թալանես, բերես, այն պատերազմի ժամանակ էլ էր, չէ՞, տուշոնք էլ լավ ապրում էր, եթե մեր պատերազմի ժամանակ ինչ երկաթեղ են, մերկաթեղ են կամ բերե հանձնել էր, դիզեց իրա բանը, լավ ապրել է մարդը, ոնց կբողոքի։ Նենց որ, ժողովուրդ ջան, ոչ, Հայաստանում միջև Թավիշը լավ բան չի եղել, Թավիշից հետո էլ երկու հատ շատ վատ բան եղան, մեկը ինտերնացիոնալ դա կորոնան էր, մեկն էլ պատերազմը, որը սարսափելի մի հատ պատերազմ էր, բայց եթե ես ձեզ ասեցի այդ արտագաղթի բանի մի հատ այդ թվերը վերցրեք, նայեք վերջի 20 քանի տարվա մեջ ինչ ա եղել, ուղղակի դանդաղ ա եղել, 20 տարվա մեջ ա եղել, մենք այտենց չենք ընդունում, բայց մի հատ ահռելի բանը ցեղասպանություն ա տեղի ունեցել։ Հələ ես ձեզ ասել եմ, մի հատ ուշադիր նայեք 94 թվից մինչև 2018 թիվ, 24 տարվա մեջ, մի հատ տեսեք քանի հոգի է մահացել պատերազմից դուրս, պատերազմ չենք ունեցել, պատերազմի ժամանակ չէ, 16 թվին էլ չէ, հենց բանակում, որ խաղաղել է, բայց տեսեք ինչքան երիտասարդի գլուխ են կերել, իրար են սպանել, հարուստի լակոտը սպանել, անդեղ ասել են ինքնասպանություն արել, կախել է, հաղորդումը մոռացակ միջև Թավիշ, մարդիկ հավաքվել էին, խումբ էին, ասում են չենք լռելու, առողջ երեխուն տարել են 18 տարեկան, հոգեկան հետ են բերել, հայտնի չի գլխին ինչ են բերել, չի կարելի, մոռանալը հանցագործություն է, ժողովուրդ ջան, այն ազգը, այն մարդը, որը անցյալը մոռանում է, իր պատմությունը, իր ինչ եղել է, նա դատապարտված է ոչնչացման, դա դարվինիզմի, սենց ասեմ, այդ օրենքն է, բնության օրենքը։ Եթե մենք անցյալը մի հատ ֆունկցիա ունի, որ մենք տեսնենք սխալները ինչ են կարել, էլ չկրկնենք ու լավ բաները որ անում ենք, ասենք հասկանանք, որ դա կարելի է անել, լավ է։ Եթե մենք անցյալից դասեր չենք առնում, մենք իրավունք չունենք ապրելու։ Այն ազգը, որ անցյալը մոռացավ, այն 20-24 տարվա, 24-24 տարի, վերջի 2 տարի առաջ է փոխվել, դրանից առաջ մեզ թալան է, սպան է, բան, մենք մոռանանք, մենք հավ չենք, որ մոռանանք։
Ես նրանք ովքեր մորանում են, նրանք իրավունք չունեն բնության օրենքով ապրեն։ Պետք է ոչնչանան։ Ժորժան շատ-շատ ուշացավ, արդեն համարյա 10-ից կեսա լինում Հոլանդիայի ժամով, Հայաստանում շատ ուշ, իմ համար իհարկե շատ հաճելի է ձեր հետ շփվելը, ձեր հետ խոսալը, եւ ես մանավանդ որ կարդում եմ, եթե մոնոլոգ եմ անում, ասենք ավելի չորա, բայց երբ կարդում շփվում եմ ձեր հետ ավելի հաճելի ձևով անցնում ժամանակը, բայց ես եթերը հիմա կվերջացնեմ, ես ձեզ բարի երեկո եմ ցանկանում, Աստված ձեր հետ, մնացեք բարետես, մնացեք բարեկամ, մնացեք լավ, մանավանդ իրար հետ ժողովրդ։ Թեկուզ, տեսեք, հիմա ասեմ, կասեք ասեց, թեկուզ ֆեյքերի կամ եմ վատերի բան, որ հանդիպում եք, փորձեք նրանք սիրով լավացնեք, սիրեք նրանց, որ ամրոսմա իրանք էլ մի քիչ ամանչ, թեկուզ մի փոքր մնացած լինի, ամանչեն ու փոխվեն դեպի լավը։ Իրար դիմաց սենց թեն են, ժորժան, իրար սիրեք, ինչպես ասելա մեր Կոմիտասը մեզ մի փոքր սեր ա պակասում, մեզ սեր ա պետք, մի քիչ ավել սիրենք, որ ապրենք։ Ժորժան, սիրում եմ ձեզ, հարգում եմ ձեզ, մնացեք բարով, բարի գիշեր ձեզ։